Բարևներ ձեզ, ողջույններ, մեկ վարքյան, հիմա Բարևներ ձեզ, մեկ վարքյան, միայն մեկ վարքյան, կոպի։ Մի հատ այն մյուս էջիս էլ դնեմ ու սենց միանանք։ Բարևներ ձեզ, շատ բարևներ, երաժշտությունով չեմ կարողանում սկսեմ, չնայած Արցախի ձայնը միշտ էսպես գլխիս մեջ եմ, որտև նախ Ջալալ Հարությունյանի մասին նորությունները եւ որ ծանր կայուն է վիճակը եւ Արցախի պաշտպանության նախարարության բարձրաստիճան եւ շատ մեծ նվիրալների կորուստը ես դիտավորյալ անուններ չեմ տալիս, որովհետեւ ես գտնում եմ, որ չի կարելի հերոսների, ընկած հերոսների անուններ օգտագործելով կամ չգիտեմ, կամավորների անուններ եւ այլն մենք իրենց նկարների հետևում, իրենց սխրանքների հետևում թաքնվելու իրավունք չունենք։ Մենք իրենց թիկունքը պարտավոր ենք պաշտպանելու, գործելով մեր երկրի օրենսդրության եւ հռչակագրի, անկախության հռչակագրի եւ սահմանադրության ոգով։ Մնացած ամեն ինչը, մնացած այս բամբասանքները, այս նպատակաուղղված ապակողմնորոշումը հասարակության, ապա տեղեկատվությունը, որը այնքան ակնհայտ է, նույնիսկ եթե Սփյուռքում ես ապրում, նամանավանդ երբ որ ապրում ես այնպիսի երկրներում, ովքեր գտնվում են թուրքական վտանգի տակ, եւ մենք գիտենք ինչպես են թուրքերը վարում իրենց գործունեությունը, մենք ապրում ենք երկրներում, որտեղ չկա լավ խաղաղասեր առաջադեմ Թուրքի մասին որևէ քարոզչություն եւ նման կերպ ինչպես Թավշյա իշխանությունն է վարվել 2.5 տարիների ընթացքում, երբ որ մենք ասում ենք, որ թշնամին այսպիսին է, ոչ ոք մեր բերաները այս երկրներում չի փակում։ Ուղղակի շատ սիմվոլիկ է ստացվում, ես 2012 թվականին այս օրը գրել էի, կիսվել էի Սիրիայի հայության էջերից մեկում դրված պոստով, որը նաև տարածված էր Սիրիայի պաշտպանության նախարարության կողմից, թե ինչպես թուրքերը, թուրքական զորքը իրենց վարձկաններով գերի են վերցրել 7 հայերի, 7 հայ զինյալների եւ նրանց արձակելու դիմաց պահանջում էին 157 ահաբեկիչների։ Այսինքն իրենք 7 հային փոխանակում էին 157 ահաբեկիչների հետ։ Եվ որ ես այդ լուրը գրել եմ, կիսվել եմ իմ էջում, դրան ուղեկցող տեքստով, ասելով, որ մենք պետք է ամեն կերպ հետևենք Մերձավոր Արևելքում թուրքական այս գործողություններին եւ այլն, եւ մենք ասելով նկատի չեմ ունեցել միայն իշխանություններ։ Մեզ քաղաքացիներիս է տրված այս ամենը ճիշտ կշռադատելու եւ սրա մասին խոսելու առաջնային իրավունքը, եւ որևէ մեկը իրավունք չունի այդ իրավունքից մեզ զրկել, այդ իսկ պատճառով նախ ողջունում եմ սրտանց Հայաստանի Հանրապետության ժուրնալիստների միության ղեկավարուհու Սաթիկ Սերանյանի դիմումը Արմեն Սարգսյանին,
Ես գտնում եմ, որ անձամբ խուճուճի մարդը, խուճուճի ամբողջ թայֆեն, ես իրենց մասին երբեք գրագետ կիրթ հայերենով չեմ խոսելու, որովհետև իրենց համար կիրթ ու գրագետի մակարդակը Ալիևն է, իսկ իմ համար Ալիևը Ահաբեկիչ է, եւ բռնապետ, եւ կոռումպացված, եւ ամենակեղտոտ բաները, որ կարելի է տեսնել ցանկացած ասիական այնպիսի կառավարչի հատկանիշներում, որը հիմնականում թուրքաբրիտանական, իսրայելյան գործողությունների արգասիկ է, եւ ես չեմ ցանկանում, որ իմ երկրի հետ եւս վարվեն այնպես, կարծես մենք էլ այդպիսի ասիական երկիր ենք եւ այլն եւ այլն։ Anyway, հիմա ես տեսնում եմ շատ ֆեյքեր, գալիս են ուղղորդված ձևով, անկախ նրանից ինչպիսի հոդված է դրված 168 ժամում, անկախ նրանից ինչի մասին է, ով է հեղինակը, նրանք նույնիսկ չեն էլ կարդում, ուղղորդված ձևով պրոիշխանական պոակների կողմից, ուղղակի գալիս եւ տակը գրում են. Սա թուրքական լրատվամիջոց է։ Այստեղ ապատեղեկատվություն են կատարում, թուրքի ջրաղացին ջուր են լցնում։ Գրում են Սաթիկ Սերանյանի հասցեին, չգիտեմ ինչեր, ոչ միայն իր։ Այսօր նույնիսկ ես լսել եմ խորհրդարանում գործող, իմ կարծիքով այնտեղ չպետքա գործի, որտեղ ապօրինաբար սահմանադրական կարգը խախտելով է գործել, ապրիլյան հաղթանակը իր վզի բանտիկ սարքած, բայց այդ բանտիկը ուրիշ բան է դառնալու նույն իր վզին փաթաթված, Անդոն Քոչարյանի ինչ հայտարարությունը, դե ինքը տենց իբր թե ներսի բայրակտարներն են գտնում, նա որ իրանց դեմ խոսում է, դա ներսի բայրակտար է, այսօր իր բայրակտար է, այսպես ասած ներսի, դե ինքը իրանք շատ այսպես քնքշորեն են թուրքական բայրակտարներին վերաբերում, իրանք չեն ուզում բայրակտարների պահեստին խփեն, չեն ուզում նավթի պաշարները այսպես դնեն վառեն, հա, ինչ որ լեգիտիմ հիմքեր են գտնում, թե ինչու չի կարելի խորտակել Ադրբեջանի բնակչությանը, ինչու չի կարելի այրել Ադրբեջանի պաշարները, տենց իրանք շատ են լեգիտիմ են։ Հա, տմարդ, որը ապրիլյան հաղթանակը սարքեց իբրև թե Նյուրնբերգ, իրականացրեց ամբողջական դիվերսիա հասարակության ուշադրությունը շեղելով եւ իրենց այսպես կոչված ամենօրյա ատելության սուբյեկտներ տրամադրելով հանձին արցախյան հերոսներին, եթե նրանցից որևէ մեկը պաշտոնավարման ընթացքում կատարել էր որևէ գործողություններ, որոնք հակաիրավական էին բնույթով, դա պետք է իրականացվեր իրավական կարգով, դատաիրավական համակարգում, առանց որևէ ձևի միջամտելու այդ դատաիրավական համակարգի աշխատանքներին, սակայն նա այդ ձևով իր կարիերան պատրաստելով, չգիտես ինչու, փոխարեն անվտանգության պաշտպանության հանձնաժողովի նիստը խորհրդարանում գումարելիս, քննարկեն, թե ինչպես են ոչնչացնելու թուրքական բայրակտարները, ինչպիսի խորհրդարանական արտաքին դիվանագիտությամբ կամ ներքին համաձայնությամբ Արցախի հանրապետության իշխանությունների հետ, Արցախյան խորհրդարանի հետ, որովհետև դրանք են հիմնական այն զինատեսակը, որը իսկապես ոչնչացնում է եւ մենք չունենք այսօր կարևորագույն շրջաններ, ինչի մասին միանգամայն արդարացիորեն նշել էր Արթուր Ղազարյանը, ինչի դեմ դուս էր եկել Անդոն Քոչարյանը, որը իր ամբողջ կյանքում իր կաբինետներից դուրս եկած չկա, իրենը չի, Հայաստանի Հանրապետության կաբինետներն են, ու քանի որ մենք բոլորս վարչապետներ ենք, ես մի տեսակ վարձով տվել եմ ժամանակավոր այդ կացարանը, որ ինքը առավոտյան 9-ից մինչև երեկոյան 5-ը քարշ գա այդ գրասենյակում, բայց իրանք տենց բուրըն պարգևավճարային քննարկումների արանքում հասցրեցին ինչ որ այսպես, մեկը Սաթիկ Սերանյանի դեմ, մեկը Արթուր Ղազարյանի դեմ, տեսեք, Վազգեն Մանուկյան այսօր չի խոսել, մյուսը չի խոսել, իրենք այսպես կոչված the elephant in the room, հա, այդ սենյակում զետեղված ամենամեծ փիղը, որը կոչվում է գրել ճիշտ նամակ մեր միակ դաշնակցին եւ դա միջպետական համաձայնագրով սահմանված դաշնակից է, որը այսօր փաստացի միակ մեզ ամենայն միջոցներով օգնող ուժն է, օգնող կողմն է, առանց որևէ դատարկ հայտարարությունների Եվ փոխարենը այդ նամակը գրելու վերաբերյալ համապատասխան լծակներով ներազդելու գործողություն իրականացնեն թավշյա թափթփուկները, ինչի համար իրեն կյանքի են կոչված այդ շենքում, ազգային ժողովը ինձ համար մնում է սրբազնագույն շենք, որովհետև այդտեղ առաջին շարքում նստած հոկտեմբերի 27-ը տեղի ունեցել մեծ հերոսների դեմ, եւ նրանց ավանդը մենք պետք է շարունակենք ապրեցնել եւ հարստացնել Անընդհատ մեզ շեղում են իսկապես
պետականաշինությանը նպաստող գործոններից եւ մեզ քաշում են վար դեպի իրենց բամբասանքային մակարդակ ուղակի սոցցանցերում եւս եւ այսօր ես տեսա պոստեր, որ ասում են փակեք այս սոցցանցերը եւ այլն, որովհետեւ ԱԱՑ-ն ամբողջ օրը թակ, ես կարծում եմ, որ ԱԱՑ-ն դեռևս 2018 թվականից պարտավոր էր ունենալ մի ամբողջ բաժանմունք, որտեղ նստած մասնագետները ուղակի ոչնչացնում են բոլոր fake հաշվետերերին։ Որովհետև ես իրենց այսօր կարող եմ գալ եւ դասընթաց տալ, թե ինչպես են գործում այդ ցանցերը, ինչպես են դրան գործել եգիպտական գունավոր հեղափոխության ժամանակ եւ ինչպես են ֆինանսավորված եղել նույն թուրքական իշխանությունների կողմից, ինչպես են դրանք օգտագործվել ուկրաինական գունավոր հեղափոխության ժամանակ, ինչպես են օգտագործվել Սիրիայում, նույն օրակարգով ատելություն սերմանել, անձանցից մեկս մյուսից ստեղծել ատելության օբյեկտներ, չնչինացնել, ստորացնել քաղաքական բանավեճի մթնոլորտը եւ առհասարակ դրանով իսկ ամբողջ մեր էներգիան, ամբողջ մեր ուշադրությունը շեղելով իբրև թե սարքելով մեր հասարակությունը որպես ներքուստ շատ հիվանդ, անընդունակ, տեսեք մեզ ասում են, որ մեր բանակը հզոր չի, մեր պետությունը ճիշտ չի, մենք դիվանագիտական հաջողություններ չունենք, սաղ վատ է, սաղ, իսկ այ Թուրքիան, Ադրբեջանը, Վրաստանը եւ այլն կլինենք Վրաստանի պես, Ուկրաինայի պես, Աստված չանի, մենք լինենք Վրաստանի պես, որտեղ վրացի էթնիկ խումբը փոքրամասնություն է եւ գնալով ավելի է փոքրանում այդ փոքրամասնությունը, եւ Աստված չանի, մենք լինենք Ուկրաինայի պես այս խամաճիկ վիճակում, որտեղ հերթական գունավոր հեղափոխությունը բերում է հերթական պոպուլիստական օլիգարխների խմբին իշխանության, այսինքն սկզբում իրենք օլիգարխներ չեն լինում, իրենք նախ գալիս են իշխանության, զավթում են, մեկը մյուսին գլխին սարքում են, տարբեր օրակարգերով, դա կարող լինի ծայրահեղ աջակողմյան, ծայրահեղ պրոնատոյական, տարբեր, տարատեսակ, եւ մեկը մյուսից թալանելով ամեն մի այդպիսի խումբ ինքն իր համար ստեղծում է իր բաժին օլիգարխատը։ Դա կոչվում է տրոցկիստական մշտնջենական հեղափոխության մեխանիզմ է, որը ուտում է երկրներին, քանի դեռ բավականին հետաքրքիր ստվերային իշխանությունը կորպորացիոն եւ եվրոպական, նատոյական կարելի է անվանել, որովհետեւ Եվրոպայի ձեռք ուժերն ինքը դրանից կհրաժարվեր, իրանք տանում են այդ երկիրը կործանման, շահելով որոշակի գեոքաղաքական մեծ խնդիրներ, իրանց գերխնդիրը գեոքաղաքական առումով մնում են Չինաստանը, Իրանի Իսլամական Հանրապետությունը եւ Ռուսաստանի Դաշնությունը։ Եվ ուրեմն ցանկացած Անդոն Քոչարյանի, ցանկացած թափթփուկների եւ այլն, հատկապես ԱԱԾ-ին, դուք եկեք ավելի կառուցողական գտնվենք, եթե իսկապես դուք հարգում եք մեր նոր զոհված տղաների, էլ չեմ խոսում Արցախյան ազատամարտը, որը Անդոնների հավաքածուն համարում էր երկրորդական ի համեմատություն իրենց քայլքի պլասկաստոպային Գյումրիից Երևան, եւ ինձ թվում է այն ձևով, որով որ դուք եք վարում ռազմաքաղաքական ներկայիս իրավիճակը, ոչ թե թվում այդպես էլ կա, դեռևս այդ ոգին է կրում, բայց մենք ունենք զոհեր, եւ այդ զոհերը անանուն չեն, եւ անհասցե չեն, եւ անմայր չեն, եւ անհայր չեն, մենք բոլորս ենք նրանց կողքը կանգնած. Եվ մենք հասկանում ենք ինչ է կատարում, որտեղ բոլորս ունենք ընկերներ, ազգականներ, հարևաններ եւ այլն, եւ այն ինչ որ դուք իբրև թե արգելել եք, մենք խոսենք։ Մենք արդեն խոսում ենք, որտեղ սա 21-րդ դարն է, եւ այն ինֆորմացիոն գործիքները, որ ձեզ թվում է ինչ որ ձեր ինչ որ խոճուճային մոնոպոլիան է, այդպես չի։ Միգուցե այն ամերիկյան, բրիտանական տեխնոլոգիաները, որով դուք դրանք մանիպուլացնում եք, այո, մեր հասարակությանը այդքան էլ ընթեռնելի չէին, բայց մենք դա ընթեռնելի դարձրել ենք եւ շարունակելու ենք դարձնել։ Վերացրեք զոմբիներին։ Ես անձամբ կարող եմ ձեզ ցույց տալ, ինչպես են մեզ ուսումնասիրել, թիրախավորված կերպով բաժանել տարբեր կատեգորիաների խմբերի, սոցիալական հողի վրա, կրոնական, քաղաքական, որոշակի հայացքների, տարատեսակ բաներ եմ տեսնում։ Ու ամբողջ օրը սերմանում են, ոչ թե պառակտում, մեզ չի թողնվում այն էներգիան, որը պահանջվում է, որպեսզի մենք միասին լուծումներ գտնենք։ Եվ այդ նույն ապրիլյանին, հարգելի Անդոն, ոչ ոք ձեր թայֆի հետևից ընկած չէր։ Եվ դուք գրում եք կեղտոտագույն բաներ, ընդ որում ցիտելով ադրբեջանական մամուլը, երբեմն ամբողջովին վերատպելով դա դրսից ֆինանսավորված ձեր մեդիա միջոցներում։ Դուք իրավունք չունեք խոսքի ազատությունը, վերցնեք ձեզ սարքեք ինչ որ մանավանդ որ բոլորը դասալիքներ չկռված եք ուտեղ վերընկած ու դեռ քաջությունը ունեք պարգևավճարներ խոսելու,
Պարգևավճարներ 2021 թվականի համար բյուջեում կհավելվի 21%-ով, աղմուկը բարձրացնում են, բոլորին շեղում են, եւս մեկ օր է անցնում, եւս մեկ օր վախկոտ նապաստակը վերընկած սեղանի տակ, եւս մեկ օր է գնում մեր բոլորի կյանքից, մեր տղաների կյանքից, մեր ռազմաքաղաքական իսկապես հայրենանվեր գործիչների կյանքից, սпасելով իր մուրազի շոքեքարշին, Բայդենի ընտրությանը, Անձ, որը երբեք, Բայդենը չէ, նապաստակը, որը երբևէ գեոքաղաքականությամբ ոչ միայն չի զբաղվել, այլ հպարտ է, որ չի զբաղվում գեոքաղաքականությամբ, իսկ ես կասեմ, ոչ թե նա չի զբաղվում, այլ ինստրուկտաժի մեջ, որ IKEA-ից եկել է այդ գունավոր հեղափոխության, իրան ասել են, այդ սկանդինավական ինստրուկտաժով, որ դու, Բալիկ ջան, գեոքաղաքականության մեջ քիթը չխոթես։ Այստեղ թուրք-բրիտանական հետաքրքիր տանդեմ կա։ Այստեղ Էրդողանի հետ անձնական մակարդակով գործող Թրամփ կա։ Քեզ կասեն ինչ է պետք անել այնպես, որ ՆԱՏՕ-ն հայտնվի Անդրկովկասում, որովհետև նրա գերնպատակը Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի Իսլամական Հանրապետության միջև բոլոր որակավորումներով կյանքի օղակ հանդիսացող միջանցքի ընդհատում ընդմիջումն է։ Եվ երբ որ մեր իշխանությունը նպատակաուղղված ձևով 2.5 տարի զբաղվում է այդ միջանցքը ներսից փակելով, ինքը հեռանում է, ինքը հանդես է գալիս այդ միջանցքի դեմ, ես չեմ կարծում որևէ մեկը ձեզնից, դուք լինեք պրո-նատոյական, դուք լինեք պրո-ռուսական, հակառուսական, չգիտեմ ինչ ուզում ալինի, դուք պատասխանատվություն վերցրեք ձեր ընտրության համար, դուք մի ասեք ռուսն է մեղավոր ու պարսիկն է մեղավոր, հələ սրանց նայեք, հələ տեսեք պարսից արտգործնախարարը ինչ է ասում, ես ուզում եմ, որ դուք տեսնեիք, թե պարսից արտգործնախարարը ինչ էր ասում 2 տարի առաջ այս օրը, երբ որ միջազգային իրադարձության մի միջանցքում դեմ հանդիման էին եկել ձեր աննախադեպ Թավիշի հետ, որը գեոքաղաքականությամբ չի զբաղվում, ինչպիսի արհամարական վերաբերմունքի էին նրան արժանացրել։ Մենք գիտենք, ես մեր մեջ ենք, չէ՞ խոսում։ Դուք ասում եք մեր դուրը մի թակեք, դուք անվանում եք իրանց ազգային ժողովի ամբիոնից, իրանց ասում եք դու բռնապետություն ես, դու ես, դու ես, ես քեզ օդանավակայանում չեմ դիմավորելու, ու հա, ես հասկանում եմ մեր Ռուսաստանի հայ գործիչների, որ այսպես ինչ-որ սկսել են ստատուսներ գրել, որ հա ինչ անենք, որ Նիկոլը չգնաց չդիմավորեց, հա ինչ անենք այնտեղ սորոսականներ կա, հա ինչ անենք, ես ինչ եք մեզ հարցնում ինչ անենք։ Ռուսը Անդրկովկասը չի լքելու ի հեճուկս Նիկոլի, դուք հասկանում եք։ Ու դուք խնդրում եմ ձեր դիմումներով, ձեր ստատուսներով, որ տենց ինչի են ռուսները սենց գրում, ինչի են լրատվականները սենց գրում, մենք ձեզ պետք է բացատրենք ձեր Կրեմլը ոնց է աշխատում, զանգեք հատուկ ծառայություններին հարցրեք, ինչ գործ ունի սորոսական Ավինյանը Արցախում, ասենք խուճուճը չգնա, Ավինյանն է գնացել, որ ինչ անի։ Ձեզ դուր է գալիս Արցախի պաշտպանության փոխնախարարի սպանությունը, զոհվելը, Ջալալ Հարությունյանի կարգավիճակը, ծանր կայուն եւ իրեն անմիջապես փոխարինում են ուրիշով, ձեզ դուր է գալիս, միայն լացիրակ տարրականի հետ հարցերները չեք կարում լուծեք, միանգամից հայի խասյատ, ֆրանկ մեղադրենք, ռուսն է մեղավոր, այս ինչն է մեղավոր, այն ինչն է մեղավոր։ Կառավարականի առանձնատան արդուկն արդեն գոռում այդ պլասկաստոպի վրա, հայվան էլ հրաժարական տուր, ու եթե չի տալիս այդ հայվանը հրաժարականը, դուք մի հատ անդրադարձեք ինչ է պետք է սպահին անել, ասենք շիզիկա հիվանդը չի գնում ոչ միտեղ, ինչ պետք է արվի, պետք է նամակ գրվի, նամակը գրել է չէ, նամակը սխալ է գրել չէ, հղում է արել այնպիսի իրավական ակտի, որը սահմանափակում է Ռուսաստանի Դաշնության համագործակցության ծավալները Հայաստանի Հանրապետությունում, առավել ևս սահմանափակում է համատեղ գործողությունների որևէ պլանավորմանը, որի հիմնական գործողությունների այդ տարածքը Արցախի Հանրապետությունը պետք է լինի։ Դուք էլ եք արդեն պոպուլիստական, էլ անուններ չտամ իսկականից, նայում եք ստատուսներ, եթե Ռուսաստանից լսում եք ձյաձերեք, մի երկու հոգիտ էլ տեսնում եմ, որ Թավիշը ֆինանսավորել բերել եք իշխանության, Ռուբեն Գրիգորյան, նաև գրում եք, որ հրաժարական տա, ահլո սալը, հրաշք, մազլ թով, շնորհավորում եմ մաբրուկ, поздравляю, finally։ Ամեն օրը, ամեն ժամը, ամեն վայրկյանը մենք ունենք խնդիր օդային հարվածների եւ նպատակաուղղված նահանջի, որը տրամադրում է թշնամուն վերահսկողություն Արցախի Հանրապետության անվտանգության գոտի
համարվող ազատագրված հողերի վրա։ Մեզ պետք է բայրակտարների տարափը կասեցնել, լյուբոյ ցնոյ, դժվար է հասկանալը։ Հիմա եթե ինքը էշ է, ու դուք այդ էշի կնգա ֆոնդերին փող եք դրել, ու ինչ որ իր տեղից բռնած ունեք, եթե ունեք այդ իշխանությունը, ասեք թող փորձի համար մի հատ նամակ գրի, որը ճիշտ է գրված։ Դուք այս երեխեքին, դուք մեր տղեկին էշի տեղ եք դրել։ Ու մենք մտածենք իբր մեր տղեկը գնացին, հանուն հայրենիքի զոհվեցին, ու տենց չկարողացան պաշտպանել մեր տարածքները, ու լսենք ապուշ մամլո ասուլիսներ, որ պետք է ամաչեք ձեզնից։ Ու ինչ որ անդոններ քաղաքական գործիչներին անուններ կպցնեն։ Սաթիկ Սեյանյանն է մեղավոր, չգիտեմ այն մյուսն է մեղավոր, այն մյուսն է մեղավոր, հո դուք անասուն չեք արա։ Թե բա քարտեզը ինչի ես ասել, որ մենք ահռելի կորուստ ունենք։ Քարտեզը նայել ես այդ թավիշ։ Հա? Ապրիլանի 400 հեկտարի հիման վրա քաղաքական կարիերա սարքած թավիշ, սաղ կյանքդ կռիվ չգնացած թավիշ, նայել ես քարտեզին, դուք կարում եք վաբշե Արցախի հանրապետության, Արցախի անկախ ազատ հանրապետության քարտեզին նայել, նենց ոնց որ գծվել է մեր հերոսների արյունով։ Ու ին վրա հարձակում եք կազմակերպում, մարդիկ գան ասեն, ինչի ես նախկիններին գովում։ Դուք չփորձվեք, համեմատեք, դրսի բերած այս տրոյական ձին, ցանկացած այն գործի հետ, որը ֆակտիչեսկի ազատագրել է ու ձեզ պաշտպանել է ձեր հետույքները, հատկապես բիսեդկա քշողներիդ։ Մեր բոլոր սխալներով հանդերձ, այդ մենք պետք է պետությունը այնպես կառուցենք, որ բոլորի սխալները կարողանանք ճիշտ հասցեագրենք, ճիշտ դատաիրավական մեխանիզմներով առանց ինքներս մեզնից խեղկատակության օբյեկտ սարքելով ամբողջ աշխարհում 2.5 տարի է ամեն անգամ որ ձեր Նիկոլը գալիս էր միջազգային որևէ հարթակում ելույթ ունենալու ՄԱԿ, ԵԽԽՎ, մյուսը Սանկտ-Պետերբուրգский экономический международный экономический форум Մյուսը Վալդայը վերջին անգամ, որ դրանից հետո նորից չկանչեցին, ու հետո դա վերցրեց այդ հարթակը Ադրբեջանը, որովհետև свято место пусто не бывает։ Ինքը գալիս էր եւ խոսում էր ոչ թե տարածաշրջանային անվտանգությունից եւ ամենակարևորը, այո, Մյունխենյան անվտանգության կոնֆերանսը, որը միջազգային գեոքաղաքական բաժանումների հիմնական կանխորոշիչն է։ Այնտեղ ենք մենք հասկանում, որ տարածաշրջանում ինչպիսի ուղղություններ ենք ունենալու։ Եվ այն ամբողջովին այս տարի նվիրված էր Չինաստանի դեմ, եւ ես ներկայացնում եմ ձեզ հանգամանալից վերլուծականներ, որ այս բանթուրանական բանակի ստեղծմանը ՆԱՏՕ-ն ոչ դե յուրե, ոչ դե ֆակտո երբևէ չի դիմակայելու, որովհետեւ դա այն ուժն է, որը ընդունակ է լինելու դիմակայել այդ Չինաստանին, որին արևմտյան ողջ բլոկը անվանել է իր թիվ 1 թշնամին։ Եվ այդ իսկ պատճառով պետք է թուլացվեն Ռուսաստանի Դաշնությունը եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Նա գալիս է այդ կարևորագույն կոնֆերանսին եւ տարածաշրջանային անվտանգությունից խոսելու փոխարեն մեր դաշնակից երկրների ներկայացուցիչների հետ որոշակի կուլիսային բանավոր պայմանավորվածություններ ձեռք բերելու փոխարեն ինքը նստում է հրաշալի ուրեմն առիթ է, երբ որ դու կարող ես զրուցել, խոսել, հանդիպել դեմ առ դեմ ողջ Եվրոմիության նատոյական եւ ոչ նատոյական անդամ երկրների վարչակազմերի հետ։ Ես հերթով նայել եմ այդ ելույթները։ Բոլորի արջևում ինքը նստած խոսում է, ինձ փող տվեք, ես մարդ ունեմ նստացնելու իմ երկրում, փող տվեք մարդ նստացնեմ, փող տվեք ինձ չեն թողում ես աշխատեմ, փող տվեք ես աննախադեպ ժողովրդավար եմ, und որում ինքը դա ասում է շատ այսպես Չե Գևարա չասեմ, ինքը իսկականից մտածում էր ինքը Գանդի է, ինքը հասկանում եք, ով որ դրսում աշխատել է, դուք պատկերացնում եք, թե այդ պրովինցիալությունը ինչպիսի մեծ վնաս է հասցնում նման միջազգային հարթակներում։ Նա չի խոսում Արցախի հանրապետության անկախություն,
Արցախի անկախ հանրապետության անվտանգության երաշխիք հանդիսացող գործոնների մասին չի լսեցնում այդ հարթակից, ինքը չի խոսում, նա չի կապում արցախյան հիմնահարցը հայկական հարցի հետ, երբ որ ես լայվ եմ անում եւ խոսում եմ եւ կապում եմ, որ ասում եմ այսպես պետք է ներկայացվի, լոբիստական գործունեություն պետք է իրականացվի, ամբողջ Թավիշը իմ դեմ էր դուրս եկել եւ ինչեւ մենջպես նյութեր եմ ֆռացնում, որ ես տոլի Ռոբինն եմ, տոլի Սերժինն եմ, տոլի չգիտեմ ինչին եմ, դրա համար եմ խոսում, որտեղ այտենց անջատված է ուղեղները։ Ոչ մեկի իշխանության օրոք, ոչ մեկի մոտ չեմ աշխատել։ Ես ուզում եմ մեր երկրի սահմանները լինեն աննկուն, կուռ կանգնած, ու ինձ թվում է դա մեր բոլորիս ցանկությունն է։ Ու պիտակներ կպցնելով այս շիզիկը եկավ մեզ հասցրեց այս կետին։ Մենք դգիտենք ոնց ենք եկել հասել այս կետին։ Դու չես կարա, ճպուրն ու մրջունը սաղդ կարդացել եք Հովանես Թումանյանի, դու չես կարա, կանգնես, երկես, ծղրիդություն անես, ճրճրաս, աջ գնաս, ձախ գնաս, բողոքես, անտարը սենց չի, բացատներից է, այս մի սարը դուրս չի գալիս, այս քարիտակը տակ չի, ընդեղ ստվերը շատ է, ընդեղ եսի մինչ է, ու հետո մեկ էլ գծիտը քեզ ուտելու, դու ոչ բույնդ ես հյուսել, ոչ փորել ես, ոչ պաշարներ ես հավաքել, ոչ մի բան։ Ու հիմա դուք ձեր ինտելիգենտ հալով, հատկապես ռուսահայերին եմ դիմում, հատկապես մեդիա լրատվականներում աշխատողներիդ, դուք իսկականից, ձեզ թվում է, դուք այտենց պրոստը, որ հայերը մեղք են եկեք փրկեք այդ ձևով չեք ամաչում, ազդեցություն ունեք ես հայվանի վրա, ասեք թող գրի նամակը նենց ոնց որ պետք է, ինչ ասեմ ես ձեզ, քանի անգամ պետք է բացատրել սա, Հիմա ես ձեզ կարդամ, քանի որ ես եմ լայվ արել խոսացել, հիմա կարդամ իմ կարծիքով երկրի լավագույն իրավաբաններից մեկի, Արփինե Հովանիսյանի գրածը, հա, ու հենց հիմա էլ տեսակ, նույնիսկ երբ որ տալիս եմ գործիչների անուններ, 2.5 տարի, իրանց ավելի մեծ ուժով են իբր թե ատել, քան Ալիևին։ Արփինեի դեմ, մյուսների դեմ, պրիչոմ, վատերին, կեղտոտներին, իրանց շարքեր են առել։ Այնով որ մաքուրա լավն է, նրանց հանում են ու այսենց անընդհատ մեկը մյուսի հետևից անընդհատ անուններ են կպցնում, բայց դուք մի հատ այդ մարդկանց աշխատանքը նայեք ու որակը նայեք։ Մեկ վարքյան, Միրաննա, sorry, ուրեմն հարցնում են, ասում են Տիկին Հովանիսյան, Նիկոլ Փաշինյանի ՌԴ-ին ուղարկված նամակի վերաբերյալ ԱԳՆ մամլո հաղորդագրությունից պարզ է դառնում, որ նամակի հիմքում կարծես թե դրված է միայն 97 թվականի օգոստոսի 29-ի բարեկամության, համագործակցության և փոխադարձ աջակցության մասին պայմանագիրը, ինչպիսին է այս առումով ձեր գնահատականը։ Հատուկ շեշտում եմ Ռուսաստանաբնակ, ովքեր որ սրա կնոջ ֆոնդերին փող եք դրել, ինչ կեղտ ուզում եք կերած եղեք, հիմա մեր տղեկի կյանքն է։ Մեր տղեկի կյանքն է, ասեք թող ճիշտ բովանդակությամբ նամակ գրի, բացատրում եմ, ինքը նամակում նշել է 97 թվականի համաձայնագիրը, ԼՏՊ-ի ժամանակվա համաձայնագիրը։ Հիմա պատասխանը։ Նախ իրավացի եք այդ մասին եզրակացություն կարող եք անել միայն մամլո հաղորդագրության տեքստից, որտեղ որպես իրավապայմանագրային հիմք հիշատակում է բացառապես վերոնշյալ պայմանագիրը։ Եթե հիմքում դրվել են այլ համաձայնագրեր ևս, ապա լավ կլիներ այդ մասին տեղեկատվություն լիներ։ Թող թաքուն ձեզ ցույց տա, մենք իմանանք ինչ է դրել, չէ՞, այսինքն եթե կան այլ համաձայնագրեր, որոնց նա հղում է կատարել նամակում, մենք հասկանանք։ Ես չեմ ընդունում ձեր, որ իբր թե ռուսը թող գա փրկի, 20-րդ դարը չի, 21-րդն է, մենք ունենք լեգիտիմ համաձայնագրեր, երկու պետությունները մերձեցնող համաձայնագրեր, ոչոմ, ու ասում է, այդպիսի պայմանագրեր կան, դրանց թվին է դասվում Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև 1995 թվականին կնքված Հայաստանի Հանրապետության տարածքում Ռուսաստանյան ռազմակայանի մասին պայմանագիրը, որը հետագայում 2010 և 2016 թվականներին ենթարկվեց մի քանի արմատական փոփոխությունների, որով ընդլայնվեցին ռուսաստանյան ռազմակայանի խնդիրները, նախատեսելով, որ ռուսաստանյան ռազմակայանը
Բացի Ռուսաստանի Դաշնության շահերի պաշտպանության գործառույթներից, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հետ համատեղ ապահովում է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ողջ սահմանով, ինչպես նաև այն, որ ռուսական կողմն աջակցում է ժամանակակից եւ համատեղելի սպառազինությամբ, ռազմական տեխնիկայով Հայաստանի Հանրապետությանն ապահովելու գործին։ Երկրորդ, 2016 թվականին ստորագրվել է 2016 թվականին ստորագրվել է Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի եւ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի զորքերի միացյալ խմբավորման մասին համաձայնագիրը, որը նախատեսում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի եւ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի զորքերի միացյալ խմբավորման ստեղծում տարածաշրջանում ռազմական անվտանգության ապահովման համար։ Okay? Երկու երկրների զինված ուժերի զորքերի միացյալ խմբավորման ստեղծումը նախատեսված է 2016 թվականի համաձայնագրով, ոչ 97 թվականի։ Ընդ որում այս համաձայնագիրը նախատեսում է, որ ագրեսիայի անմիջական սպառնալիքի դեպքում կազմավորվում է միացյալ խմբավորման ռազմական կառավարման մարմինը։ Դա նշանակում է, որ առաջին իսկ դիմումի դեպքում, երբ որ դու հղում ես կատարում այս համաձայնագրին, ապա այդ դեպքում իսկապես տեղի են ունենում անհապաղ խորհրդակցություններ երկու կողմերի միջև։ Այլ կերպ ասած, նամակում առկա ու իմ հիշատակած Արփինե Հովհաննիսյանի ավելի թարմ համաձայնագրերը տարբեր ծավալների, այսինքն ավելի նեղ ու առավել լայն աջակցություն են նախատեսում։ Ու եթե իսկապես հիշատակածս պայմանագրերը դիմումի հիմքում ընկած չեն, նշանակում է ՀՀ ռազմաքաղաքական ղեկավարությունը նախընտրել է առավել սահմանափակ աջակցության համար դիմել, թե ինչու, չգիտեմ, իսկ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի արձագանքն էլ այդ պայմանագրին համահունչ էր։ Հիմա ամենակարևոր նաև հատկանիշը նա է, որ մենք ունեցանք Մարիա Զախարովայի ուղակի հղումը, որ դիմումի մեջ պետք է նշվի ահաբեկիչների ներկայությունը Արցախի տարածքում, բայց հղում անելով միայն 2016-ի համաձայնագրին, մենք կարող ենք գործ ունենալ Միացյալ կոորդինացիոն կենտրոնի հետ, որը ուղղակիորեն գնում է ահաբեկչական գործողություններ իրականացնելու։ Այդ դեպքում ես տեսա նույնիսկ ռուս փորձագիտական համայնքում եւ մերոնց մոտ էլ, որ ասում եք, որ եթե Ռուսաստանի Դաշնությունը ներգրավեց, Թուրքիան էլ է ներգրավելու։ Հա, միևնույն ժամանակ Զախարովան նշում է, որ իսկ այն ամենը, ինչ որ Ռուսաստանի Դաշնությունը իր պարտականություններից դրդված ոչ միայն համաձայնագրային նկատի ուներ, իրականացնում է դե ֆակտո դա մնայուն ուժի մեջ է, այսինքն միակ երկիրն է, որը ներկայացնում է, որը իրականացնում է իրական աջակցություն ռազմաստրատեգիական նշանակության։ Ես ուզում եմ դուք իրան ասեք, կարաս մի հատ էլ նամակ գրես այս ձևով։ Մեկին գտնի, որը Արփինեի հետ շատ լավ է, այդ մեկը, քանի որ ինքնուրույն կտենց խնդիրներ ունեն, մարդկանց հետ չեն կարողանում խոսալ, իրանք Ալիևի հետ են նախընտրում օպերատիվ կապը եւ էմիսարների միջոցով էին հետները շփվում 2.5 տարի, ավելի հաճելի էր իրանց համար։ Ու իրանց համար դժվար է նման գործիչների հետ խոսելը, որտեղ բոբիկ ու տգլոր են զգում։ Մեկը եթե կա, որը նման կոմպլեքսներ չունի ու իր այդ կապ ունի, թող այդ մեկը կապնվի Արփինե Հովհաննիսյանի հետ, Արփինե Հովհաննիսյանը գրի, դա հիմնավորի, դնի իր ձեռքը, ու մենք այդ նամակով տեսնենք ինչպես կպատասխանի Ռուսաստանի Դաշնությունը։ Որտեւ ես դե ֆակտո տեսնում եմ նաև այլ հետաքրքիր զարգացում։ Ես տեսնում եմ, որ երբ որ հոկտեմբերի 29-ին Հուլուսի Աքարը, Թուրքիայի պաշտպանության նախարարը, իրականացրեց իր տիրոջ Էրդողանի երկար խոստացված երազը, որ այ դու կգնաս Կազախստան, դու կգնաս Ուզբեկիստան եւ մեր թուրք եղբայրական պետություններին կհայտնես, որ Թուրանը գալիս է, մենք մեր բանակները միացնելու ենք եւ այլն, եւ նա իսկապես կատարեց այդ այցը, իսկապես տեղի ունեցան որոշակի հանդիպումներ, սակայն թե Ուզբեկիստանի եւ թե Կազախստանի համապատասխան մամլո միջոցներից, փորձագիտական աղբյուրներից մենք տեղեկանում ենք, կոնկրետ ես տեղեկանում եմ, որտեվ կարդում եմ, ինձ թվում է մեր ողջ հասարակության մենք բոլորս պետք է այդ ամեն ինչը կարդանք ու հետևենք, այնտեղ ասացին, որ երկու երկրներն էլ, Տաջիկիստանն էլ, Ղրղզստանն էլ շարունակում են, անկախ նրանից թե ինչպիսի ներքաղաքական խնդիրներ կան, իսլամական ռադիկալիզմի ինչպիսի ալիքներ է հաջողվում
Թուրքիային ֆինանսավորել եւ առաջացնել այդ երկրներում, իրենք մնում են ջատագով տարածաշրջանային բազմավեկտորային քաղաքականության, դա նշանակում է թե Իրան, թե Թուրքիա, թե Ռուսաստանի Դաշնություն եւ թե Չինաստան բալանսի կողմնակիցներ են, որ որևէ այնպիսի հանգամանք, որը այդ հավասարակշռությունից սպառնում է դուրս բերել իրենց հասարակության անվտանգային համակարգը, նրանք դա չեն խրախուսելու իրենց տարածքում եւ համապատասխան սահմանափակ մոդուլներով են կարգավորելու այդ հարաբերությունները։ Դա նշանակում է, եթե պանթուրքիստական այս տենդենսը սպառնում է Չինաստանին եւ նույնիսկ ամերիկյան նույն ՆԱՏՕ-ի փորձագիտական համայնքն է գտնում, որ ներկայումս կենտրոնական Ասիայի անվտանգության պաշտպանական դրան հաջորդող տնտեսական արտաքաղաքական հավասարակշռության հիմնական երաշխավորը դե ֆակտո որոշ առումներով նաեւ դե յուրե մնում է Չինաստանը, ապա այդ երկրները իրենք չեն նախընտրելու բացառապես թուրքական ֆորմատը գործունեության, իրենց պետությունների գործարկման, որովհետև նրանք նաև շատ բացասական են վերաբերում այն հանգամանքին, որ փաստացի այսօրվա Ադրբեջանը ինքը կորցրել է որևէ անկախ ինքնուրույն պետություն կոչվելու գրավականը, որտեղ ամբողջովին գտնվում է Էրդողանի փեշի տակ եւ այնտեղ են ասում, որ Թուրքիան պատրաստվում է Հայաստանի դեմ կռվել մինչեւ վերջին ադրբեջանցին ու իրենք իրենց հասարակություններում կոնկրետ իրականացնում են պետական ԱԱԾ-ի մակարդակով շատ լուրջ աշխատանքներ ներկայացնելու, թե ինչ բան է նեոօսմանիզմը եւ պանթուրանիզմը, թե ինչպես են այդ գաղափարները առաջ տարել ժամանակին երիտ թուրքերը եւ թե ինչպես է դրա վառ օրինակը երևում նրանց կողմից Լիբիայի, Սիրիայի, Աֆղանստանի, երբեմն նաեւ Սուդանի, երբեմն Եմենի եւ Հյուսիսային Աֆրիկայի որոշ հատվածների երիտասարդների հանդեպ, որովհետեւ ասում են, որ թուրքական պանթուրանիզմը, ներդողանյան պանթուրանիզմը ենթադրում է եսակենտրոն Թուրքիա, Թուրքիայակենտրոն մի աշխարհ, որտեղ ծայրամասերը իրենք համարվում են երկրորդական սորտի, այսպես ասած, ցեղախմբեր, որոնք իրենց քաղաքակրթական զարգացման համար պարտավոր են միայն լինելու այդ այդպես կոչված Ստամբուլում զետեղված, այդ Հուլուսի Աքարի Էրդողանի, Ադնան Թանրիվերդի այդ գեներալի ուրեմն ներկայացրած թեզի համեմատ, որ նշանակում է, որ դուք բոլորդ անընդհատ պետքա գնաք ու ծառայեք, որովհետև вы недотурки, հա, որպեսզի ապացուցեք, որ դուք եւս այդպիսի մակարդակի եք եւ այլն, ու իրանք այդ ամբողջ գրեթե 10-15 տարի իրականացրել են այդ գործունեությունը, իսկ վերջերս իրենք շատ ավելի մեծ ֆինանսներ են սկսել այդտեղ դնել, ոչ առանց շատ հետաքրքիր ուրեմն ստվերային միջոցներով հայթայթված միջոցներ տրամադրելով այն է նավթի պաշարները, Սիրիայի նավթի պաշարները, Իրաքի Քուրդիստանի նավթի պաշարները ապօրինաբար որոշ միջազգային շուկաներում իրացնելու հետևանքով, որի փաստացի հովանավորը, դե ֆակտո հովանավորը ամերիկյան մերձավոր արևելքում գտնվող ռազմական կոնտինգենտն է, օրինակ Սիրիայի դեպքում ամերիկյան ռազմական կոնտինգենտը տրամադրում է իր հատուկ նշանակության ստորաբաժանումները, որոնք իրականացնում են ռազմական անվտանգության ապահովում այն դեպքում, երբ որ օրինակ այդ M4 եւ M5 մայրուղիներով Սիրիայի տեղափոխվում են, փոխադրվում են Սիրիայի նավթը գողացած մեծ բեռնատարերը, որոնց վարորդները հենց բաներն են, հենց թուրքերն են կամ թուրքերի գերիշխանության ներքո գործող ահաբեկչական խմբերը, այդ շուկայից ստեղծված գումարով իրանք առնում են թե Ադրբեջանը եւ թե մնացած երկրները։ Այդ իսկ պատճառով մենք ունենք օրինակ Ադրբեջանի դեպքում Թուրքիա, որը դեռևս հունիս ամսին կատարում է ռազմական համաձայնագրի հիման վրա 1 միլիոնի ռազմական ուրեմն միջոցների տրամադրում Ադրբեջանին, հետո մեկ էլ հուլիսին դա դառնում է 33 միլիոն, օգոստոսին դառնում է 70 միլիոն, հուլիս 1 միլիոն, օգոստոս 33 միլիոն, սեպտեմբեր 77 միլիոն եւ հիմա լսում ենք, որ հոկտեմբերին ծախսերը դառնում է 101 միլիոն։ Այդ է պատճառը, որ Ռուսաստանի Դաշնությունը նպատակաուղղված կերպով վերջերս վերացրեց Սիրիայում զետեղված նավթային պահեստներ, նավթային պաշարների պահեստներ, ինչպես նաեւ Ազովի ծովում ադրբեջանցի օլիգարխի պատկանող նավթային տանկերներ, որտեղ դա է հիմնական գումարը, որով Թուրքիան ուզում է իրականացնի իր պանթուրանիստական այս արքուվաճառքը կենտրոնական Ասիայում։ Դա նրան տեղ է տալիս, որտեղ ինքը այդ գումարը չի կարա օգտագործի
անկում ապրող լիրայի պայմաններում ապրող Թուրքիայում հատկապես Թուրքիայի այն ինչ որ մենք գիտենք որպես Արևմտյան Հայաստան մնայուն Թուրքիայի Հանրապետության poor ինչպես է հայերեն ամենաաղքատ շրջանն է, ամենաչզարգացած շրջանն է միշտ մնում այդտեղ է հիմնականում գործազուրկների ամենամեծ թիվը, այդտեղ է հիմնական այդ գործ գայլերի, չգիտեմ ինչերի քարոզչությունը իրականացվում այս կոմենկոմ, ուտև միշտ այդ պետք է այդ քարոզչությունը որպեսի տեղացի քրդազգիների դեմ որոշակի գործողություններ իրականացվեն ու իրենք փաստորեն քանի որ ՆԱՏՕ-ի, ուզում եմ ասեմ, հովանու ներքո են աշխատում, տեսեք, արևմուտքը թույլ է տալիս, որպեսզի նրանք այդ ստվերային շուկայում իրացնեն այդ նավթի գումարը, եւ միևնույն ժամանակ թույլ չի տալիս, որ այդ գումարը ինչ որ ձևով բերի եւ ներդրումային ծրագրեր զարգացնի, հենց այդ նույն Թուրքիայում, որը տնտեսական մեծ կոլապսի է ենթարկվում։ Ու Իրան այսպես կաթիլայինի վրա են պահում, թույլ տալով, որպեսզի Լիբիայում Տրիպոլի կառավարության տնօրենության տակ գտնվող կենտրոնական բանկից ինչ որ ոսկու ռեզերվներ տանի, էդ էլ է ապօրինի գործողություն, պատերազմական հանցագործություն, ինչպես նաև Քաթարի իշխանության հետ սիրաշահելով, փորձի նրանցից ինչ որ գումարներ ստանա, ալիք, որը Էմիրատները, Սաուդական Արաբիան, Իսրայելը, Օմանը, միասին նաև Բահրեյնը վերցրած միասին փորձում են Քաթարին դուրս գնել Թուրքիայից, ուզում են Թուրքիայից առնեն, ինշալլա, թող առնեն, որ այտենց փակվի այդ օղակը։ Ուզում եմ ասեմ, այդ գումարը, որ ինքը ստանում է, ինքը պետքա բերի այդ գումարով շարունակի IM process-ը, որը որ ՆԱՏՕ-ն ու այդ deep state-ը ասում է, որ շարունակի։ Եվ այն ինչ որ Ֆրանսիան հիմա իրականացնում է, ես մի քիչ փակագծերի մեջ ասեմ, ինքը ռադիկալիզացիան է ուզում վերացնի, որտեղ ինքը ասում է, օքեյ, այդ պրոյեկտի մեջ գցվենք որպես ՆԱՏՕ, բայց կլինի մենք այս մուսուլման եղբայրների, այս ռադիկալիզացված թևերից Եվրոպան անջատենք, որտեղ եթե մենք գնալու ենք ավելի ցայտուն ռազմական գործողությունների սցենարով մերձավոր արևելքում, այդ կարող է լինի Իրանի դեմ, այտենց մի նայեք Իրան, Թուրքիա, այտենց պուպուշ բաներ են իրար ասում, Իրանը իրականում պատրաստվում է պատերազմի ու շատ լավ գիտի ովքեր են առնվովի այդ տարածքում, ինքը շատ լավ գիտի ինչ է կատարվում, ես դա ասում եմ դատելով այն զինատեսակներից, որոնք իրենք ձեռք են բերում, այն զինատեսակներից, որոնք իրենք վաճառում են եւ ստացված գումարի արժեվ այն տեսականից, ապրանքներից բարենային սկսած մինչեւ զինամթերքով վերջացրած, որոնցով իրենք պատրաստվում են որոշակի գործողությունների, դրա հիման վրա եմ ասում։ Իրենք ուրեմն այդ ձևով ուզում է այդ ՆԱՏՕ-ի գործողությունները եթե պետք է սրվեն, այդ սցենարով զարգանան, այնպես պետք է անենք, որ դրանց repercussions, իրենց ալիքները չհասնեն Եվրոպայի հասարակություն, չխաթարեն եվրոպական հասարակության անդորը, փախստականների առումով, մյուսների առումով, հա, մի քիչ ուրիշ մոտեցում։ Դա է պատճառը, այսինքն իրենք չեն գնում թուրքական մուսուլման եղբայրների մյուս գաղափարախոսության դեմ, որպեսզի այն ոչնչացնեն եւ այլն։ Իրանք գնում են այնքանով, որքանով այդ ճարիքը պետք է դուրս հանեն իրենց տարածքներից։ Դա է այդ ամեն ինչը։ Ուրեմն հասկացեք ինչի համար եմ սա ասում, այդ իսկ պատճառով իրենք բերում են այդ գումարը կենտրոնական Ասիայում, փորձում են որոշակի հայն Իբրահիմ Քայլինի բանը խորհրդականը Էրդողանի, որ հիմա կորոնավիրուս է կպել ու ներքին գործերի նախարար, որ հիմա կորոնավիրուս է կպել, հսկայական օպերացիաներ են իրականացրել, են որ հիշում եք ինչ որ մի պահ ռուսներին ասացին, գիտեք ինչ կա, այդ 25 միլիոն թուրքեր, մուսուլմանները, սուննիները ձեր երկրում մեր մի կոչով դուրս կգան ձեր դեմ, Մոսկվայի դեմ։ Հետո այն Սաադատը, որ Սալավյովի ծրագրի ժամանակ ասեց, ձեր մոտ կարող են տեղի ունենալ 5 Ղարաբաղներ, հա, այդ սպառնալիքը այդտեղից է գալիս։ Այսինքն այդ գումարային ներդրումները, գաղափարախոսական ներդրումները կատարվել են, բայց չի ստացվել դեռևս մինչ հիմա դուրս բերել այդ երկրները, իսկապես մտցնել Թուրքիայի բավականին եսակենտրոն։ Ադրբեջան հիմա լրիվ Թուրքիայի տակ է։ Մյուս երկրները ասում են մենք չենք կարա, նախ են մյուս երկրները Չինաստանի, Ռուսաստանի հետ միասին այտենց խնդիրների մեջ են ընկնելու։ Звук пропал, գրեք, եթե ձեր մոտ звук կա թե չէ, զարմանալի է։ Ուրեմն այս ձևով ստացվում է, որ մի տեսակ կենտրոնական Ասիան տարբեր ձևով է դիտարկվում, քան ինքը բուն Ադրբեջանը այս առումով, եւ կենտրոնական Ասիա երկրները չեն ուզում դառնան Ադրբեջան։ Ու ինչ է ստացվում։ Ստացվում է, որ
Где звուկ, երեխեք, մի հատ կգրեք, մեր ախպերը ասում են звуկը չկա, կգրեք։ Ջեք ջան, բանը, մեկդ գրեք թող բան անի, reload անի հեռաձայնը։ Okay։ Ուրեմն երբ որ ամսի 29-ին հուլուսի ակարը գնաց այդ երկու երկրները, դրա հաջորդ օրը ես իմ էջում դրել եմ, դուք տեսել եք, Ռուսաստանի Դաշնությունը ամսի 30-ի ուղիղ կեսգիշերին, կարելի ասել նույն օրը, հենց դարձավ կեսգիշեր 00:00:00 Պաշտպանության նախարարությունը Ռուսաստանի Դաշնության գենշտաբը իրենք դրեցին մի հատ հայտարարություն, ասելով որ Սամարկանդում տեղի ունենալու ՍՆԳ երկրների գենշտաբի զինված ուժերի գենշտաբի պետերի հանդիպում Ադրբեջան, Հայաստան, Ղազախստան, Ուզբեկիստան, Ղրղզստան, Տաջիկիստան, այս երկրները Ռուսաստանի Դաշնություն բնականաբար ու հետո իրանք իսկապես իրականացրեցին այդ հանդիպումը ու այդ հանդիպման նորությունն եմ ես դրել հողումներում կդնեմ անպայման կարդացեք այնտեղ շատ կարևոր է հասկանում եք այնտեղ ուրեմն եկել է Ադրբեջանում Ռուսաստանի Դաշնությունում Ադրբեջանի դեսպանատան ռազմական ատաշեն նկարը տեսել եք որ ինքը բան էր հերո էր կանգնած Որտեւ այ բնական կարգով են կանգնում ադրբեջանական կողմը այդ առաջին անգամը չի միշտ եղել է, տենց մի քիչ տենց հերո էր կանգնած հայկական կողմից ոչ միայն դա ներկայացվեց, այլ այնտեղ ներկա էր ուրեմն Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գենշտաբի պետը, որը հայտարարեց, որ իրենց հանդիպման հիմնական նպատակն է Հեսա մի վարքյան բացեմ ես ուղակի կարդամ, ուղակի ցիտեմ իր իսկ ասածները, որտեվ գտնում եմ դա շատ կարևոր է Ένα λεπτό, λίγο, έτσι, όχι αυτό, make βαρκέν, sorry shot. Καμπάνα από την ομόμενα, sorry. Τι μπάτσουμε. Շատ վերողություն մի հատ փորձեմ այս մի տեղում գտնեմ ինձ շատ կարևոր է որ դուք լսեք թե ինչպիսի զինատեսակների մասին են խոսում ռազմական գործողությունների համատեղ պլանավորման ինչպիսի ծրագրերից են խոսում ինձ թվում է ձեզ էլ է հետաքրքիր շատ կներեք որ այս մեկ sense տեխնիկական բաներ ա լինում с кем не бывает այս օրերին Окей, voilà. Ուրեմն, сегодня повышается угроза международного терроризма. Повышаются риски обострения старых и появления новых очагов напряженности и международных конфликтов. В ходе заседания главами военных делегаций стран СНГ обсуждался комплекс вопросов сотрудничества в сфере обороны и безопасности, представляющих взаимный интерес, а также состоялся обмен мнениями по складывающейся военно-политической обстановке по периметру границ стран Содружества. Как пояснил начальник Генерального штаба Вооруженных сил РФ, были рассмотрены российские подходы и практика применения беспилотных летательных аппаратов, организации противовоздушной обороны, осуществление материально-технического обеспечения войск, внедрение боевого опыта в практику подготовки войск. Որնայեք այս 4 կետերը իրենք շատ մեր Արցախյան ճակատի, ցավոք սրտի Միացյալ Ադրբեջանա-թուրքա-վարձկանական ճակատի այն էլեմենտներն են, որտեղ մեզ պարտադիր պետք էր վերջին 2.5 տարիներում իրականացնել նոր ռազմավարական փոփոխություններ Հենց իմենը վերջին 2.5, հատկապես երբ որ մենք սենց թավշյա չգիտեմ ինչերով վարակված նահանջում էինք մեր դիվանագիտական դաշտից, հատկապես երբ որ Դուշանբեում վերելակում Նիկոլը հրաժարվեց Կրկնում եմ սա բոլոր ռուսաֆոբների համար, ականջներիդ օղարեք, դուք կամ ձեր արած դմդմփուն լզելու եք, կամ չեք փորձելու որևէ կերպ այս օրերին խոսալ, որովհետև Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունը անձամբ միջնորդավորված է եղել եւ ձեռք բերված է եղել Վլադիմիր Պուտինի միջնորդությամբ։
Այսինքն, երբ որ ձեր ռուսական գործիչները, Ռուսաստանի հայ գործիչները, երբ որ խոսում եք, պատմում եք Նիկոլը չգնաց Պուտինին չհանդիպեց, հետո ինչ, բա հիմա թողենք որ սենց, բա հիմա թողենք որ նենց, ես ուզում եմ հարցնեմ, որտեղ են ձեր ստատուսները այն ժամանակ, դուք ինչքանով եք ինֆորմացված եղել Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունների, դիվանագիտական, ռազմական, քաղաքական ողջ ներուժի մասին Որովհետև Նիկոլը Դուշանբեի վերելակում հրաժարվել է Վիեննայի Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություններից ձեր Նիկոլը կանգնել ասել է որ ինքը սկսում է 0-ից իր բանաձևից որ բոլորինը սխալ է Ռուսաստանի Դաշնության համար Անդրկովկասը կենսական գիծ է որը նա չի կորցնելու ես ինչու եմ հատկապես գենշտաբի պետի հայտարարությունները կարդում ինչու եմ ես այս ռազմականը կարդում Մեր ամբողջ էֆիրները լցված է քաղաքական վերլուծաբանների, որոնք մի տեսակ ծղրիդների պես Սիրիայի կոնֆլիկտից անցնում են Ուկրաինայի քննարկմանը, Ուկրաինայից անցնում են այնտեղ Հայաստանի, մեկու մեջ Բելարուսի, մեկու մեջ չգիտեմ ինչի, ես գիտեմ դրա ազարտը, ինչպիսի գայթակղություն կարող է լինել շատերիդ համար։ Բայց հասկանալ, թե Ռուսաստանի Դաշնությունը ինչպես է գործելու բուն ռազմական ելակետից ելնելով, դուք պետք է նայեք ռազմական գործողությունների տրամաբանությանը Սիրիայում եւ մյուս հատվածներում։ Когда իրենք էլ են սպասում ԱՄՆ ընտրությունների արդյունքներին, ոչ թե որ նախագահը կընտրվի ըստ այդմ կորոշեն, այլ ճիշտը միջազգային հարաբերություններում փոխադարձ ինչ որ վստահելիության մթնոլորտ պահպանելու Ռուսաստանի Դաշնության, Չինաստանի եւ Իրանի ստանձնած դերի, որտեվ դա իրենց հիմնական ռազմավարությունն է եղել գլոբալ, գեոքաղաքական, կարելի ասել քաղաքակրթական այս բախման ողջ գործընթացում, որը սկսել է Պուտինի Մյունխենյան ճառից հետո։ Սա նորություն չի, դուք չեք կարող գալ just because այսօր եղավ մեր հետ եղել Արցախը, դուք գաք բարձր փողոց եք փակել, ամեն ինչից հրաժարվել եք, ասել եք մենք գեոքաղաքականությամբ չենք զբաղվում, Նիկոլն է ասել, գեոքաղաքականությամբ չենք զբաղվում, որտեղ գեոքաղաքականությամբ զբաղվողները տեսել են, որ իրենք ոչ մի բան չեն շահում։ Ոնց ասեմ, դա ամենատուպոյ բանն է, որ որևէ ժամանակի որևէ ղեկավար կարա ասի որևէ քաղաքական, արտաքաղաքական խնդրի մասին։ Նույնիսկ եթե խնդիրը վերաբերվում է, թե ինչպիսի գներով են Շվեյցարիայի եւ Ֆրանսիայի քաղաքացիները գնելու մեկը մյուսի պանիրները սահմանը հատելիս։ Դա գեոքաղաքականություն է, էլեկտրականության պես ինչ որ մի բան է, դուք սխում ես կոճակը, այդ էլեկտրականությունը, որը սկսում է աշխատել քո տանը, ինքը աշխատացնում է մի ամբողջ համակարգ, որը գնում հասնում է ինչ որ մի նավթահորի, ինչ որ մի տեղ, կամ գազատարի, կամ ինչ որ մի բանի։ Դու չես կարա, ասես, վայ, ես կնոպկեն կարամ անջատեմ, կարամ միացնեմ, ինձ ինչ կարամ անջատեմ, կամ միացնեմ, միացնած թողեմ ու ոչ մի բան չվճարեմ դրա դիմաց։ Ամեն ինչ գեոպոլիտիկա է, այս գլոբալիզացված աշխարհում։ Դուք ինչ եք ուզում անեք։ Խմբեր կան, ինչ որ այտենց հետանոսական, չգիտեմ ինչի մեջ ընկած, ինչ որ սենց բան անջատեք ամեն ինչ, մի գնացեք, դա վախկոտության նշան է։ Ռեալ պոլիտիկը ինչ է ասում այսօր իրողությունը, քաղաքական իրադարձությունների իրողությունը։ Այդպիսին է իրենց գերակա շահը, որը իրենք համակարգել են ուղղակի ոսկերչական հմտությամբ եւ այսօր մենք տեսնում ենք Իրանի փոխարտգործնախարարի Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության միջև զրույցներում տեսնում ենք, որ ԵԱՏՄ-ն կարգավորելու, կազմավորելու, հիերարխիան пահպանելու խնդիր կա եւ այլն եւ այլն։ Սրանք քաղաքական կոդեր են։ Մենք պետք է նայենք, թե ռազմաքաղաքական առումով իրենք ինչպիսի իրավիճակում են։ Когда они будут это сделать? Քանի որ Նիկոլը չի դիմում ճիշտ ձևով, Ռուսաստանը չի կարա հիմա տեղից շարժվի։ Իսկ երբ որ ինքը կշարժվի ի հեճուկս Նիկոլի, դա կլինի ամբողջովին իր ժամանակային պայմաններից ելնելով։ Ինչպես է ստացվում, որ Ֆրանսիայի ներքին գործերի նախարար այսօր հայտարարում է, որ կապված Ֆրանսիայի իշխանությունների կողմից սկսվող հակահաբեկչական ռադիկալ իսլամիզմին նկատի ունի, հա, դրա դեմ կատարվելի գործողությունների հետ, դրա հետ կապված ինքը գալու է Ռուսաստանի Դաշնություն հանդիպումների։ Ձեր Նիկոլը երբ է գնացել հանդիպումների։ Պուտինը իր այդ հանդիպել է։ Պուտինը ասել է, չէ, այդ անասունի սփաթը չեմ ուզում տեսնեմ, ինչի ասում չի ուզում այդ անասունի սփաթը տեսնի, որտեվ այն պայմանավորվածությունը, որ ես ձեռք էի բերել քո համար հայ ժողովուրդ Սանկտ Պետերբուրգի, դու առեք գցել ես Զիբիլի Վեդրոն, հիմա է ֆռում ասում ես, այս Պուտինի ծրագիրն է ինքը մեզ տալիս է, ձեր
էշխելքն է ձեզ տալիս։ Հպարտես քո էշխելքով, ասա պատասխանատվությունը քո էշխելքի հետևանքների, վերցրու քո վրա։ Ձեր Նիկոլը չէր ասում Պուտինին ասեք, որ ստե իրավիճակը փոխվի, ինքը պետք է դրա հետ հաշվի նստի։ Նստում է։ Դուք լուրջ ուզում եք այդ ձևով գիծը տանեք ու հա թուրքը օգտվում է դրանից այսօր, բայց այսօր չի մենակ է թուրքը օգտվել, թուրքը 2.5 տարի օգտվելով եկավ մտավ մեր տուն։ Հիմա պալիտ կարեք մեզ բռնես ձեր, դուք հայվան չեք արա։ Աննասունը կամ հրաժարական պտիտա կամ նամակը գրինենց ոնց որ մեր վստահված մարդիկ կասեին, Արփինե Հովանիսյանից լավ ով կարա այս աննասուն նամակը գրի։ Ով կարա իրանից լավ գրի, ցույց տվեք ինձ։ Սորոսական արդարադատության նախարարը Հերթով Սպիսկեկով Ռուսաստանի Դաշնությունը 2 տարի ասում է լակոտներին ռադարա, ինչի, որովհետև ռազմաստրատեգիական կարևորության գործողությունները, որ ինքը պետք է իրականացնի Հայաստանի տարածքում, որը հասնելու է Արցախ, ինքը չի ուզում դրա ինֆորմացիան ընկնի ՆԱՏՕ-ի ձեռը, ինքը ՆԱՏՕ չի ուզում Անդրկովկասում, որովհետև ինքը պատրաստվում է մեծ պատերազմի, իրան այդ մեծ պատերազմում գործընկերա պետք, ձեր Նիկոլը գործընկեր չի, ով էլ ասի ձեզ արա, այդ Ամերիկան, այդ Բրիտանիան, որ ծրագրավորել են այս անասունություն, հեղափոխությունը, որ ալամազգը իրար միս է ուտում, այսօր իրար տղեկը սահմանի կանգնած նստած միս են ուտում, Անդոն Քոչարյանը, Արթուր Ղազինյանի հասցեն ինչ-որ բան գրելու անասուն ժամանակ ունի, вы вообще там չգիտեմ ինչ բառ է գալիս մտքիցս, ու ասում եք սենց չի կարելի խոսալ, ով որ ռազմական գործից հասկանում է, գեոպոլիտիկայից հասկանում է, ինքը 2 տարի արդեն ղժում է ձեր վրա, գոռում է արդեն, դուք Բաղդասարովին տեսեք ոնց է խոսում, ու ես ձեր Կարեն Շախնազարովի հետ հանգիստ տենց դալբանուտի վիճը, sorry, բայց տենց որ սենց լոքշի մեջ խոսում է, չեմ կիսում արա, Այն վաղտ այդ նույն հանգիստ դիշ ձևի սաղի խառնեցին իրար, ալամ աշխար հելավ սկսեց իրար միս ուտելու, հիմա է նույն հանգիստ տես լոքշ ձենով, արա միակ նամակ գրեք էտ անտեր Ռուսաց թագավորին, պրծնենք արա, էտ աննասունը չի կարում մեկըտ գրեք, որ Կրեմլում պրախոդ ունի, սաղը տենց Կրեմլում հարզ լուծող տղայք եք, չէ, կամ աղջկեք, այն որ մեզ ասում էիք ոնց ապրենք, ասեք դե էտ Կրեմլին, Վերցրեց մտավ լիֆտ աննասունի հետ, ինքը չխորհրդակցեց Ռուսաստանի հետ, Ռուսաստան, Ֆրանսիա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ԵԱԿ-ը եռահամանախագահողներ, իրանք ամեն ինչ իրար մեջ եւ կոորդինացնում են, իրանք ձեր կոկոլին չեն է հարցնում, արա։ Ու դուք ասում եք, յալը չի Պուտինը ասում, թող ուրիշ մեկը գա, ու ասում են правительство национального единства, ինչի են ասում։ Որտև եզի հայվան է իր կնիկով, իր ավինյանով, իր արդարադատության նախարար Սարասնյակով, Զարազնյակով, երեք էլ ակազովույցը սաղըտ վիրավոր, դանչիկի վիդյոն ընչի ենք դրել, հա, հոկտեմբերի 22, 2019 թվականին, Սորոս ազգի անասունները, չգիտես ինչի ազգի անունից գնում են ամերիկյան կոնգրես, ու ասում են, կարաս ընենց անես, որ Ռուսաստանի հետ Հայաստանի հարաբերությունները վատանան, ու անում են, ու փողը գալիս է, ու այսօր Հայաստանում գործում է Ազատություն ռադիոկայան, գործում է առաջին են, որոնք Ադրբեջանի ռեկլամով են զբաղված, որոնց միակ գործողությունը հայի դեմ հանելն է, Արցախի դեմ ատելություն սերմանելն է։ Այս սաղ դուք չգիտեք, ես այսինքն 2.5 տարի ամեն օր պետք է լայվ հելնեմ, այն բանի օրն է, Դրու Բերիմորը մի հատ բանի մեջ է, մի հատ ֆիլմի մեջ է խաղում, մի հատ աղջիկա, որը ամնեզիա ունի, ու մի հատ տղա իրան սիրահարվում է, ամեն օր որից աղջիկը արթնանում է, ինքը մոռանում է, ինքը ով է, իր կյանքի սաղ պատմությունը, ու այդ տղան ամեն օր նորից պետք է սիրահարվի այս աղջիկան։ Նորից պետք է սաղ պատմի իր կյանքը։ Սաղը ամնեզիա եք ընկել։ Դուք թողնում եք Օխլոսին, որոշի, որ այս ազգը չպետք է լինի, ու Արցախը քարտեզի վրա չպետք է լինի, ու Հայաստանը չպետք է լինի, ոչ որ ես անասուններ պագոնը, այդտենց վախկոտավարի պաղկվում են Օխլոսի հետևում, բայց ճիշտ գեներալը, բայց դեմոկրատիա ստեղծած, այս երկրի գեներալը, Օխլոսի հետևը կպաղկվի արա, մի հատ կամավորական կողքը կանգնեցնի խոսա, դրանով է ծածկվում։ Այդ որ մի օխլոկրատիան է դարձել մեծ ու հզոր պետություն, երբ է Օխլոսը պետություն կառուցել։
Բանգլադեշի տեղ դրել։ Մի հատ նամակա 2016 թվականի համաձայնագրին reference անելով պետք է գրի անասունը։ Вы о чем? Ինչ Անդոն, ինչ գործ ունես դու, Արտուր Ղազարյանը ճիշտ ասե, նայում եմ քարտեզին ուզում եմ թքեմ ձեր թավի շերեսի վրա։ Թե բա ահռելի չեն կորուստները, բա ինչ են աննասուն։ Քոնոման հայվանները եկարեմության Հայաստանը պրասրալի իսկականից ու քոնոման եզի հայացքով նստած ասում են մեծ բան չի։ Ինչն է քո համար մեծ բան։ Այդ փոքր ուղեղ, այ ամեոբա, ով ես դու արա, սրա համար եք փողոց փագել։ Ազգային ժողովում նստած աննասունը իրավունք ունի ընդդիմադիր գործչի դեմ նման աննասունությամբ զբաղվի։ Մենք գիտենք ձեր Նիկոլ ընդդիմադիր վաղ ոնց էր դուս տալի, ոչ մեկ իր այդ տես չի վարվել։ Սաթիկ Սեյրանյանն էլ իրան ու իր կնգան պաշտպանել է սաղ հնարավոր նայեզներից, պաշտպանել է ամեն գնով։ Սաթիկ Սեյրանյանն էլ, Անժելա Թովմասյանն էլ, հանկարծ իրանք շատ վատը դարան խուճուճ աննասուն, այ պուդել։ Դու դաժե չունես մասնագիտական տարական հարգանք քո կոլեգաների հանդեպ, էլ չեմ ասում քո գործի հանդեպ, որտեվ դու դեղի լրագրող ես, հասկանում ես, դա գործ չի։ Դու ոնց ասեմ, ես 5 աստղանի սենց մի հատ Միշլին հյուրանոց ասենք բան էլի, տենց շեֆ պովերի կուխնյայում աշխատող, զիբիլ թափողն ես, էդ է դեղին մամուլը։ Այսքան համբերություն, որ Սաթիկ Սեյրանյանի կողմից է երևում, ես չեմ հասկանում ինքը ինչ ներվերից է կառուցած էլի։ Դուք դրա ժամանակը ունեք, քաղաքը թաղումների մեջ, դու Սաթիկ Սեյրանյան քլնգելու ժամանակ ունես, դուք աննասուն եք, նամակ գրելու ժամանակ չունեք, նամակից պետք է շեղեք, ու Սաթիկը հանգարց չգրի ասի, այդ դալբանուտի նամակը խիչ ես գրում, դրա համար չպետք է խոսա Սաթիկը։ Կամ այն մարդիկ, ովքեր պետք է կազմեն правительство национального единства, քո ներկայացրած նախկիններն են, քո այդ աղբը, որ հանել ես, այդ աղբի մեջ սկսել ես քջիջել այդ խոհանոցից անած։ Ասել ես, վայ, այս սոխի կճեպները գցել են, հələ մի հատ վերցնեմ, տենամ այս սոխը ինչ էր էսյանեյան, քջիջած, աղբի քջիջածներ։ Որ ինչ սարքես, ինչ ես դու ինձ ապացուցում։ Լայվ է անում, պատում է թուրքական պրեսան Հայաստանի հասցեին ինչ է գրում, Էրդողանի թիվ 1 պրեսան, Ստամբուլում վերընգած։ Զոմբիներըց գարի լայվից տակ գրում են, ասում են չկա տես թերթ, էտով այդ թերթը գրը, դե համար կոմենտները փակել եմ, ասում են կոմենտները բաց խոսան, բացում ես, սկսում է խուճուճնոցը, խուճուճի բարապաշարը, սկսում է հայհոյան, թանչին հայերը, չգիտեմ, ու քֆուր, այդ իմ հայերեն նա արա, այդ թուրքերեն արա, թուրքը մենակ տենց կարա հայ հետ խոսը։ Համար պետք է փակեմ ես ձեր բերանները։ Բերիք թուրքին հասցրիք դրանը, հիմա էլ նստել եք բան, Անդոնը, վտանգավորը ներսի բայրակտարը, դու ով ես սարայանն ասուն։ Այ 90-ականներին կարգին նորմալ մարդկանցից չապալախ կերացած ապտակով սնված տղայս աստիճան ես ունես, բայց աննասուն ես մնացել կուտիրումերը։ Տղեկը թե բանակից պախած, իշքան աննասուն կա հելենգել այդ, Երևանը ոնց որ տղեկից զրկված ըլնի արա։ Բայց իմ ազգն է ոչնչանում։ Թուրքը ձեր սկանդինավսկի նատոից է վախենալու, լուրջ եք ասում։ Այսօր դաժե միդը Ռուսաստանի խնդում ասում է, չգիտենք այդ Օբրայանին վուրդուց այդ գաղափարը, ով է իրանը տենց հուշել։ Չգիտեմ, ընդ երևի ԼԳԲՏ-իստ հայեր կան, չէ, դանչիկ մանչիկներն են, չէ, գնացե համոզել են։ Որտև սկանդինավական Ստատոյլի ռեսուրսները հյուսիսային ծովում պրծնում է, ոչ միայն ընդեղ։ Անգլիական թագու ռեսուրսները վերջանում են, BP ռեսուրսները վերջանում են, միտեից պետք է չայ խմի ես ճոճը, թե չէ, Բուկինգեմ պալասից արդեն դուս են գցում իրան։ Միտեից պետք է խմի, թե չէ, հա, Ելիզավետի ջան, մեռրեմ ես քո նվիրվածությանը անգլիական թագու նավթից սարքած չային կյանք։ Մեջն մեխա դարչինի տեղը տես տրուբա է գցում, հա, կամ տրուբով խառնում այդ չայը։ Դուք հայվան չեք, ու ռասկրուտկա են անում, ինչ-որ սպաների, հրամանատարների հայտարարություններ, թե ինչու չի կարելի նավթի պաշար խփել, ջրի ռեսուրս խփել, բա մեղք են, բա այսքան մարդ կխորտակվի, բա չգիտեմ ինչ կլինի, բա եսիմ ինչ կլինի, արա դուք հայվան չեք։
Էդ ում եք դուք խափում։ Ում ուղեղն եք դուք հարցեր չեք տալիս вообще։ Մերձավոր արևելքի պատերազմները չեք տեսել։ Իրանից լավ տղա եք խոսքի։ Իրանը որ խփեց սաղ Արամկոյի նավթերը վառեց ու անենց արեց, որ ոչ մեկ չկարացավ ապացուցի, որ իր տարածքից է եղել այդ խփելը։ Այսինքն եթե Իրանի հետ ունենայինք լավ հարաբերություններ, Հեղափոխության պահապանների կորպուսի, կասենք տղեկ մի հատ այդ միջոցը, մի հատ հլը, մի հատ բերեք տենային ինչա։ Որտեվ այսօր իր սահմանից 30 կիլոմետրի վրա մի հատ գեղի մեջտեղ Իսրայելի սա բան են դրոշ են դնում։ Այդ դուք ժամանակ չեք ունեցել ուսումնասիրել այդ Իրանը ինչպես ոչնչացրեց Արամկոյի ռեսուրսները, որ նույնիսկ մնացած այդ ինչով որ պայթացրել էին, հա, դա նույնիսկ նկարելով, չգիտեմ ինչ անելով, չկարողացան ապացուցել, որ Իրանի տարածքից է։ Որն է ձեր խնդրեմը, որ չերևա որ Հայաստանի տարածքից է, ձև չկա մտածելու։ Մենակ պետք է տղեկը գնան մսաղած վերևից բայրակտարները խփի, Անդոնը պետք է ժողով հավաքի, ասի մի մտածեք թուրքական բայրակտարների մասին, դա կարևոր չի, ստե ներսը բայրակտարներ կան, давайте Արտուր Ղազինյանի դեմ, զոմբլոներ, փյու։ Այդ զոմբիներին պետք է ածեմ, պետք է փակեք հաշիվները, կամ էլ ամեն մարդ իր պասպորտով թող մտնի Facebook հայկական տիրույթ։ Չգիտեմ, ձևը գցեք։ Ձեր սիրտը չի դաղվում այդ տղեկի համար։ Կամ այս Աննասունը, որ նստած Բայդենը սպասում, այդ սաղ ագնապանա ածին, ոչ մեկ չգիտի, որ Բայդենի Տրամփի միջև տարբերություն չկա։ Մեկի սահմալոտի վրա ԼԳԲՏ դրոշն է, մեկի սահմալոտի վրա էլ նավթամուղների բաների դրոշն է, կորպորացիաների դրոշն է, տարբերություն չկա։ Չեք հասկանում, չգիտեք սա, այս պետք է լայվեր արվի, մարդիկ պետք է խոսան, այդ մարդկանց հասցեն դուք էշությունները պետք է ասեք, բան, չգիտեք այտենց։ Թե արդեն վсё, երկիրը հանձնում ենք, վсё, բանալիներով փակում ենք, ոնց որ Լևոնի վախտեր։ Ու ձեզ թվում է թուրքը ձեզ այդ տրոբեշկից խմելու եսի ինչա տալու։ Կամ Կոսովոյում նատոյական զորքերը գալուց հետո ալբանացիները սերբերին չոչնչացրեցին։ Կոսովոն, որը արհեստացին պետություն է։ Fake իսլամական պետությունը, որտեղ վխտում է իգիլականների վարձկաններ բծող, այդպես մի ամբողջ հասարակություն։ Չեք հասկանում Ալբանիան ինչա, Կոսովոն, այդ չգիտենք։ Ամերիկայից մի հատ եզի այվան ասել է ձեզ կարան Կոսովո անենք, thanks but no thanks, պետք չի ախպեր ջան։ Մեր Արցախն է։ Ազգային ինքնորոշման սկզբունքով անկախ պետություն է։ Հայկական պետությունը, որին դու պարտք ես։ Դու մեզ նաև Արևմտյան Հայաստան ես պարտ, դու հենց մի հատ էս ցույց տուր, որ դու կարաս ինձ տաս նորմալ, ինձ պետք չի Կոսովո անես ու քո ՆԱՏՕ-ն գանդե կանգնի։ ՆԱՏՕ-ն գալիս է կանգնի Ամերիկայի խաթր համար, որպեսի պանթուրքիստական այդ միջանցքը ստացվի։ Ռուսաստանի Դաշնությունը չի թողնելու։ Որտեվ ինքը այդ սաղալամ աշխարհ գենշտաբներով չի համակարգելու։ Մի հատ գեղեցիկ հետաքրքիր հանդիպում Սամարկանդում, Հուլուսի ակարից ուղիղ մի օր հետո Սաղին դնի դրոշների տակ հլը մի հատ նկարվեք տղեկ ջան, հլը մի հատ էլ բան, մի հատ չիզը միզը տես մի ասեք, էլի չժպտատ, ժպիտների քաղաք չի։ Գյուլոցի է գնալու։ Ու թեմատիկան ինչ է անում, հակաահաբեկչական պատերազմ, այսինքն իրենք պատրաստվում են մեծամասշտաբ հակաահաբեկչական պատերազմի по всей периферии։ Իդլիբից սկսած մինչև կենտրոնական Ասիա, մենք էլ ընդ արանքում ենք ընկնում։ Հիմա Ռուսաստանը այս սաղ եկյա գլխացավերը թողի Չինաստանն էլ հետը, Ամերիկան էլ հետը, անգրի մտածի ձեր կոկոլը այսօր ոնց փրշտած, փրշտալուց իր պուդելը թաշկինակը ներքևից բռնես կողքից թե աչից ձախից թե վերևից։ Լուրջ եք ասում, ձեր կոկոլը այդքան է։ Մենք լուծում ենք ման գալիս, թե մենք ուզում ենք նստենք իլյուզիաների տրվենք։ Իլյուզիա։ Այն է, որ ես ռազմահայրենասիրական անդադ խոսում էի, Թուրքիան է գալի, էս ալնում, այն ալնում, լսող չկա, հիմի սաղը ասում եք, օй, Թուրքը եկել է, գնանք, գորանք, չգիտեմ այս կոմենքում ու չեք նայում, որն է ձեր թիվ 1 պրոբլեմ արա։ Պրոբլեմ կա, պետք է լուծվի, չէ՞։ Այդ պրոբլեմի անունը կոկոլ ախպեր։ Սաղ են այդ ասում է, թշնամի, բարեկամ սաղ։ Ու մեզ խղճում են, որ այս Աննասունի ձեռը գերի ենք ընկել։ Ասում ես խելոք ազգվորը ես գնաց նախիրի մեջ, ասա էս շիճակը դպաչեց։ Չեք հասկանում, չեք տենում։ Ինչը ուշ կլինի, իր համար ուշ չի, իր համար իր ժամանակի հաշվարկը ունի։ Ինքը հիմա հելավ խփեց Ամերիկան ասել է հոպ մենք գնացինք ընտրությունների, սրանք դրան էին սպասում, հելան հիմա չգիտեմ ինչ եսի ինչեր են անում, ուրիշ բան անում Ռուսաստանը, նավթերն է պայթացնում, դրանց ահաբեկչական կարևորագույն ստորաբաժանումներին, որ հատուկ նշանակության ստորաբաժանումներին տանում գյուլում է 78 գլուխ ոչխար, որոնք իրանց են բանն է, Թուրքիայի Յաշմանա Սիրիայում, Իդլիբում, դրեց գյուլեց սաղին ոչնչացրեց։
Ատոմակայանը, որ ակույում պետք է կառուցեր, կոնտրակտը կասեցրեց, փողերը ընդհատեց, ոչ մի բան չի անում, կասեցրեց, հետ կանգնեց։ Ու հիմա էլ արագացված տեմպերով այսօր Սաղորը ասում է, երկիր մտած կորոնավիրուսի դեպքերի 90%-ը գալիս է Թուրքիայից։ Այդ նշանակում է туриզմն էլ յոխ, հա, կամ կապուտ։ Ինքը իր ձևը ունի Ռուսաստանը։ Ինքը Նիկոլ չի, որ դուզ գա հելնի ու սենց խոսա։ Ես այսօր եւ ես թուրքերի մաման լացացրեցի Սիրիայում եւ ես չգիտեմ ինչ բան էսյանեյան պնայի են բաներ դուք էլ սովորեք էլի տեն մեկ Պուտինը երբեք այդպես բան չի խոսում ինձ գենշտաբետես չեն խոսում լուրջ պահեք ձեզ ես այս լուրջ վախտ եմ իմացել լավն եք հիմա ինչ որ սենց ուրիշ բան է ձեր հետ կատարվում Թավշա զարազան ինչ որ այդպես կորոնայի պես բան է հա ինչ որ այդպես սիմպտոմներից բաներից էլ մարդուն չես կարում ճանաչես անճանաչելի է դառնում սենց Հոդուք հայվան չեք արա, այդ տղայքի մեղք չեն արա, այդ տղայքին մեր չի բերել արա, ձեր պաշտոններին մնալու 2 օր էլ 3 օր էլ դրա համար եք անում, բայդենը ձեզ ինչ կամֆետ է տալու, կակայ է տալու, որտեղից է տալու, ունի որ տա, իրա ձեռն է որ տա, Ռուսաստանի արտգործ նախարարը հելավ ասեց հայվանները ուր դուց են կթե սկանդինավական բանային, նատոյին, խնդալը եկավ, Նշանակում է այդ քեզ ով ասե, որ ստեղի ռեսուրսների կողքը նատո է կանգնացնելու այ աննասուն։ Չի լնելու, ինքը չի թողելու, ու դաժը եթե հանգարց եղավ ու սաղ, ոտև իրանց հույսը էտ, որ 90-ականների պես կոլապս, մոլապս չգիտեմ ինչ, ձեզ ոչ մեկ ոչի բան չի տալու, այդ ավելի վատ է։ Այսօր որ Սիրիան ամբողջությամբ չի բնաջնջվել, ոնց որ Իրաքն ամբողջությամբ բնաջնջվել, չէ՞, Սիրիան ամբողջությամբ չի բնաջնջվել։ Այդ Ռուսաստանի շնորհքն է։ Իրաքը չկա։ Իրաք որ մտնում եք, իրաքցի չկա։ Մենակ քրդերն են, ում ամերիկացիք օգտագործել են, որ իրաքցիներին ոչնչացնեն։ Հիմա էլ իրանց Թուրքերը ասում են, ոբշում մեզ էլ մեր ծառայության համար, ոբշում քրդերից պետք է մաքրենք, որտեվ այդ տարածքը իրանք են ուզում։ Ասում են ընդեից բան է գալի, տերորիստներ են գալի, բան Սիրիայից, Իրաքից, պետք է գնամ խփեմ, ասում են գնա խփի։ Այդ օրը ես բացակա կլնեմ, այդ օրը ոչ մեկ քո ձեռը չի բռնի։ Նույն ձև մեր ձեռը չեն բռնելու, որտեվ մենք ունենք ոչ թե պահանջատիրական իրավունք։ Այդ հողը մերն է, հասկանում եք։ Արևմտյան Հայաստանի հողը մերն է։ 100 տարի հետո որ պրծնում այս աննասուն կոնտրակտը մերն է։ Ուզում եմ որ մենք չլնենք։ Այսօր դուք սաղը սենց հասկանում եք։ Դուք ժամանակ ունեք անդոն խաղացնեք ու պարքիվա վճարի մասին ուտկա բաց թողեք, վաղն երևի դուս են գալու հերոսաբար ասեն, քանի որ հանրությունը շատ բացասական վերաբերվեց դրան, մենք որոշեցինք հրաժարվել պարքեվավճարներից։ Всё, զոմբիները լցվելու են կոմենտներ ու սկսեն ասել, տեսակ, Նիկոլը, լսել ժողովրդի պրիկոլը, չգիտեմ ինչ, կուտակերն է, հայերն ու հավերը։ Դուշմանը հասել է Շուշիից 4 կիլոմետր դուրս, փոխարենը ժողովուրդը ելնի ասի չջոգի, այդ երբը, բա Սերժի վախի ջր ձուր կգալի անցնում Շուշիի մոտ, հա? Ժողովուրդը ասում է, եկավ մոտեցավ, բայց մերոնք չգիտեմ ինչ արեցին, իրանց փոսը լցրեցին, 400 հոգի չգիտեմ ինչ, ասում ես մեր լեշ ցույց տուր այդ 400 հոգուց մի հատ։ Չկա։ Այդ երբ հասավ Շուշի, ինչի հասավ Շուշի, օդը պաշտպանված էր, ինչ եք անում դուք, այդ օդը պաշտպանելու համար ինչ եք անում դուք, ինչ չեմ տենում որ անելուց լնեք, անունը դնում եք Պուտինն է ասել, ես գիտեմ որ Բոլթոնի պլանն է, Փոլ Գոբլի պլանն է, ես դա գիտեմ, ու ես գիտեմ Պուտին, որը ձեզ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունը բերել էր ձեր ձեռները, որ պետք է պահեիք, Որտև այդ մեզ սարքում էր դեֆակտո սահման, այսինքն առաջնագիծը դեֆակտո սահման էր դառնում։ Ասում են մի քիչ է համբերեք, որտև գիտի որ այս պատերազմը գալիս է։ Մի տարի առաջ Ստանիսլավ Տարասովն էր գրել, ասում էր տարերային աղետը, հանձինես այդ վարձկանների, գալու է հասնի, արագ գետին ընդից անցնի, ձեզ սաղիտ ուզենա ոչնչացնի։ Գրել էր այդ մարդը։ Չի գրել։ Այդ մենք կարդում ենք, դուք չեք կարդում։ Ու մենք չենք կարող ինքնակազմակերպվել հիմա, դե թողեք հիմա դե մի խոսացեք, դե ինչ կարան անում են, դե դու սա գալի խոսում,
դե բան սենց ու զոմբիները չի կարելի տենց բան մեկը քարտեզ ա դնում չի կարելի այդ քարտեզը մի դրեք այդ բանը չի կարելի զոմբիները խուճուշնոցից բան ու տիկուլը Ավինյան որ Ռուսաստանը սենց սպիսկով է Սպիսկով Ավինյան, Բադասյան, Դանչիկ, Խարատյան, չգիտեմ ինչ գրողուսև Ցավչիկ, Սաքունց, Մակունց, Լուլունց, Կուկունց, Տուտունց, Սաղին ասել է էսրանց Չուչու ու հենց դու ստեղծես այդ միացյալ պետական կոմիտեն ու կոորդինացիոն ցենտրը, հա, երբ որ այդ Արփինե Հովհաննիսյանի ասած ոճով գրես այդ նամակը, իրանց մեկը փշոլ ո՞ն են անելու Մեկը անելու են, իրանք չեն մնալու իշխանության Հիմի Ավինյանը Արայք Հարությունյանի հետ բունկերում այտենց վիդեոն հատուկ նկարում են Խուճուճի նadzորը տեղում կայնած աղբեր, բանս թե խուճուճի պրախոդ ունի, բանս թե ոչ մեկ չի կարամ էտնի Ինչ գործ ունի տիկուլիկը ընդ է, ինչ արենքը Բանակի ցախաբար, ինչի ցախաբար, չի ասեմ ինչ արել Ինքը երբ որ Թավի շնորհ իշխանության եկել Ինքը գնաց սորոսական թեմատիկայով բանակի դեմոկրատիզացիայի մասին սեմինար կարդաց եկքեձած Պանա դասախոսական կազմին Ընդ գնդապետ, փոխգնդապետ գեներալ մայոր բանտես նստել էին Եկել է մի հատ ձվից նոր դուս եկած Աննասուն, որ հələ բեխերն նորմալ չի աճում Իրանց դիմակչրերի տիկո մի հատ, հաշիշ սիրող տղա տենց մի հատ Եկել է իրանց բանակում դիմոկրատիայից է պատմում Այն բանակը, որը Ռուսաստանի Դաշնության բանակի հետ Ունի ռազմավարական դաշինք Դուք հասկանում եք Դու բերես խոսքի Սապչակի, չգիտեմ որերորդ սիրեկանին, 5-րդ, 6-րդ, հա Բերես Ռուսաստանի Դաշնության գենշտաբ մցնես, ասես դե մի հատ դեմոկրատիայից մի հատ լսոխակ ջանդավայց մի հատ երկելը կյանք ու սկսի շվսնելը Песня про демократию, հա ու գնաց կայֆը Ու այս բաները ռուսները չեն տեսել, то есть Ռուսաստանի հայերով դուք այդտեղ որ նստած եք ուզում եք надо поддерживать, ախպերելի поддерживать, թուրքերի տիրոջ մայրիկ արա, բայց կամը поддерживать արա Այդ Աննասունի կնգաֆոնդերին որ փող դրել է, մի հատ զանգի կասեք են լակոտի ինչ գործ ունի ընդ Երկու օր Արցախի փոխնախարարը պաշտպանության զոհվել Մենք այսօր ենք իմանում, թակում պետք է ասվծվի, ինչ գործ ունի տիկուլիկը, ինձ դուր չի գալի որ տիկուլիկը ընդ է Արգիշտի Քարամյանը Արցախում է Պագոններ ունի, ֆրֆռում Արցախում Արգիշտին, որը Ռուսաստանի դեմ ինֆորմացիա է ստեին դե ուղարկել Կայֆ է Ուր դուց գա ռուսը ինչ անի Դուք համաձայն եք Արցախը կորցնենք, հա Այս Աննասունները սենց ռոզվի հեքիաթներ ձեզ պատմեն LGBT բայկ եք պատմեն ամեն օր Սաղի բերաները փագեմ ոնց որ LGBT Աննասուններն են այտենց խասյաթ ունեն Հա, որ ինչ անեք հետո Հետո երկիրն է պրծնի, ջնջվի, ասում եմ, թուրքը չի կանգնելու, թուրքը որ մտավ Սիրիայի հյուսիս արևելք, ամերիկացին թողեց, ասաց վсё, ստե կայնում է։ Էլ չի գնա հյուսիս արևմուտք, չէ։ Մտավ հաստատվեց, ասաց հիմա ինչ չի դզում, որ Եփրատի մենակ էս ափին եմ, այն ափն էլ է ինձ պետք։ Հելավ գնաց մտավ հյուսիս արևելք։ Sorry, հյուսիս արևելքից գնաց հյուսիս արևմուտք է մտավ։ Ու ջնջեց, ու ես ասել եմ 6 ամսվա մեջ 900,000 հոգի տեղահանեց, բնաջնջեց։ Ձեզ էլ սպասելու։ Այս է իր տակտիկան, ինքը եկել է հայկական հարց լուծի, հիմի ես Աննասուն է, որ 2.5 տարի ոչ ցեղասպանության ճանաչումից է խոսացել, ոչ Արցախի պետության անկախության ճանաչումից, ոչ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները, որտեղ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություններին որտած դիվանագիտական ընթացք սիրուն ռազմական կայֆարիկ մոմենտներով Վեսյանեյան ճիշտ պաշտպանության նախարար, ճիշտ գեներալիտետ չէ, դու դնում ես ռուսի համար աշկի լույս հանդիսացող հայ գեներալիտետին, նացելն է 2.5 տարի ստորացնում ես Այն գեներալները Արցախի ու Հայաստանի ովքեր հսկայական Ռուսաստանի Հայաստանի միջև ռազմաստրատեգիական դաշինքի շրջանակներում գործող գործիչներ են ռազմական իրանք ֆակտически ներկայացնում են сами являются геополитическими интересами России Այդ մարդը քայլող ինքը Ռուսաստանի Դաշնության ու Հայաստանի ռազմավարական անվտանգության ապահովման սիմվոլն է դրա համար Բոլթոնը ցուցակ է տալի Այս սրանք չպետք է լինեն նոր թամ թազա Ավինյանի պեչատով գեներալներ
ու պետք է իրանք ամերիկյան ոչ իրնեն, they have to be smiling, drinking coffee, ոտին կցեն ամերիկյան բայցին կեքով նկարվեն, բան տենց էլի, ատում կայֆ է տալի, կայֆի դոզան նոտայում ավելի բարձր է, Կոսովոյի սերբերից լավն եք, հա երևի, կամ օբշի սերբերից լավն եք, որ սերբերին տենում ես կզծրած վիճակում, Սաղ վրեքներով անցնում են, սաղ, ամեն ինչ հանձնել են, ամեն ինչ տվել են, Բոսնյան տվել, սաղ տվել են, բայց իրանք սաղ այսպես ճկլաս են Եվրոպայում, կողքից անցնողը վրեն թքում է, չգիտեք, էդ էլ ես ձեզ պետք է պատմեմ լայվերով, էլ դեմոկրատական է դարձել, էլ LGBT-ներին է թողում ինչ ուզենա, ամեն ինչ փոխել է, ամեն ինչ, ռուսների հետ չի խոսում, սես բաներ է անում, հետո Որովհետև քաղաքակրթական մարտահրավեր նետելու ընդունակ ազգա։ Մենք էլ ենք տենց։ Համար երբ որ դու թիրախավորում ես ամեն մի տենց գեներալի, ես ասում եի, դու ոնց որ ինքնասպանություն գործես, դու ռուսին պատվազրկում ես, դու ռուսական բանակին պատվազրկում ես, երբ որ դու Խաչատուրովի դեմ եզություն ես անում, դու պատվազրկում ես Հայաստանի հետ միասին Ռուսաստանին։ Այսով այս աննասուն սմայլիկը դնում, Խաչատուրովի տղեն, այսօր հրետանավոր է, սատկացնում է, թուրք է սատկացնում, սմայլիկ դին այդ պուդելի ձակ, ձեր աննասուն տիրումերը, էտ են իրանք անում, այսինքն դուք Ռուսաստանի հայ գործիչներով տեսնում եք, որ Ռուսաստանի asset համարվող, these people are assets, okay, they're assets, որովհետև իրանք Տարիների երկար փորձություն անցած, իրար հետ Աֆղանստանում կռված, իրար հետ Ղարաբաղում կռված, Չեչնիայում կռված, լուրջ ձյաձեր են։ Իրանք ունեն նենց կապ, որ իրանք հեռախոսով իրար զանգելուց էլ չզանգած իրար պատասխանում են։ Դուք այս մարդկանց, այսօր ձեր թավիշի պատճառով այս մարդիկ այսօր ճակատում փակ դռների հետևում են։ Իզոլացված, իրանց աջ ու ձախ թև հանդիսացող տղեկը, չգիտես խի զոհվում են, ու մենք չենք կարա պուդելին հարստանք, աննսուն, այս ցուցակով ես ոչնչացնում մարդկանց, հա? Որտև ինչ-որ մեկը պնոյում ասում է, դու շտո գվարիցի բան էլի, no, it's not so, sorry, դուք արդեն ռուսերեն չեք խոսում, այսօրվա պնայից խոսացողներդ, ու մենք էլ հավ ենք, չենք հասկանում ինչ ենք անում։ Եթե դուք ասում եք, որ դուք ուզում եք հաղթեք և Ռուսաստանի հետ խնդիր չունեք, այս մարդիկ պետք է լինեն ռազմաճակատի որոշիչ հրամկազմը, առաջին թիմը իրանք պետք է լինեն։ Դժվար է հասկանի, ես լայվ պետք է անեմ բան, այնտեղ շներ կատուներս պետք է թողեմ բաց, ես պետք է նստեմ այս բաները բացատրեմ, ես դրա համար չեմ բացատրում, ես ես ասում եմ, որ մենք գիտենք դուք ինչ եք անում, դուք կարող եք վախ, տերոր, բռնություն, չգիտեմ աննասուն կոմենտներ, աննասուն նամակներ, աննասուն եզություններ, բայց մենք գիտենք դուք ինչ եք անում, դրա համար եք այդ աննասուն կոմենտներ, նամակներ և այլնը ու արդեն ստեղ է հասել, որտև դեմոկրատ թե հանրապետական, ձեզ դրանից ոչ սառը, ոչ տակ, եթե ձեր ճակատագիրն է, ձեզ Սերբիան են, ձեզ Կոսովոն են, անելու են, բայց հակառակ սցենարով, Անդե Ալբանիան ու Կոսովոն են շահով դուսեք է, որտև իրանց պետք է, որ այդ աննասունները ճնշեն նաև ուղղափառ Հունաստանին, ուղղափառ Կիպրոսին, ուղղափառ Բուլղարիային, որովհետև այդ է խնդրում Թուրքիան, ու Թուրքիան է լինի Էրդողանի օրոք կամ ուրիշ իշխանության օրոք ինքը միևնույն է այդ անելու է, որովհետև իմ պատճառը չի, որ նույնիսկ Վաշինգտոնում Foreign Affairs-ը հենց երեք տպագրում է, որ Չինաստանը մեր հիմնական թշնամին է եւ առաջիկա տասնամյակում շատ հնարավոր է մեծ պատերազմ իմенно Չինաստանի դեմ, իսկ Թուրքիայի բանակի մասին, պանթուրանական բանակի մասին խոսում են որպես այդ Չինաստանի դեմ պայքարող թիվ 1 ուժը, հանգստացում է, պարզա ամեն ինչ, ուրիշ ինչ լեզով սա բացատրեմ, մենք չպետք է լինենք, թուրքը չի թողելու հայ ելնի, ինքը մի հարվածով 15 հատ նապաստակ է խփում, Մերձավոր Արևելքով, Բալկաններով, Հայաստանով, Կենտրոնական Ասիայով, այս է իր ստրատեգիան, եկել է մեզ ոչնչացնի, հիմա դուք ժամանակ ունեք, մենք հայերով իրար դեմ եսիմ ինչ խոսանք, մի հատ աննասունի չեք կարող ընդեից անեք ռադանեք, դաժե հպարտանում եք, ձեր չկարողությամբ, Ջանդամ չի գրում, ասեք թող այս նամակը գրի, նատոից հայ ազգին փրկություն չկա, ու ձեր գործերը մեզ հայտնի են, Ձեր գործերը մեզ հայտնի են,
ու Թուրքիան ահաբեկիչներով է աշխատելու աշխատում ու մենք կարիք ունենք իմенно հակա ահաբեկչական գործողությունների պլանիրովկայի որտեվ երբ որ Ադրբեջանը ասում է մենք այտենց պլան չունենք Հայաստանի վրա չգիտեմ ինչ դուք էլ այնց ռասկրուտկա եք անում այնց ռասկրուտկա էր գնում այդ Ալիևի ես կմեռնեմ ձեր զոմբոներն են իրար մեսենջերով ուղարկում ինքը պաշտոնապես չի անի այ եզեր ահաբեկիչներ ունի Հայաստանի ներսում կանեն ոնց որ Իրաքում ա եղել ոնց որ Սիրիայում ա եղել Խուճապ ասա, խուճապ եմ տարածում, 2.5 տարի ասում եմ թուրքը գալիս է, խուճապ է, դա խուճապ, թուրքը չի գալու, մակունցը ասել է Ադրբեջանի հարձակման դեպքում Թուրքիան չի օգնելու, որտեվ իրանք երբ որ օպերատիվ կապի մեջ են, երևի տենց քեզ խոստացել էին մակունց, որ տենց մենք բանը տունտունիկի պես կրիվ կխաղանք բան, Պուտինին որ կբզբզենք ասենց երկուսով, Թուրքիան կլինի ՆԱՏՕ-ի կենտրոնը, որտեղից այդ կկառավարվի, ոնց որ ասենք Վրաստանում հիմիկված ցույցերը, մեկ էլ Մոլդովայում են եզությունները, հա, այնտեղ էլ կա թուրքական ձեռագիր հետաքրքիր։ Բայց ինքը չի գա անձամբ, ընդ չի, ինքը դες խոստացել է։ Շատ կայֆ է, խոստացել է, живите радостно, зато պարգևավճարը գալիս է քեզ կյանք, դες պարգևավճար մեկ էլ Էրդողանի կնիկն է ստանում, 50,000 սումկեքով է ֆռսնում բան տնցել, в общем, հիմա մենք չասենք, մենք գիտենք ինչ եք անում, կամ պրոբլեմը Քոչարյանն է, կամ պրոբլեմը Արցախցին է, կամ Սերժ Սարգսյանը, էդ է պրոբլեմը Խաչատուրովն էր սաղ, ձեր սաղ պրոբլեմները հայեր են Իմ պրոբլեմը էտ է, որ 2.5 տարի է ու մինչև հիմա մնալ է, ձեր պրոբլեմը հայերն է, հայի դեմ եք դուք հային հանում։ Իմ ասած ձևով մենք սաղս փրկվում ենք։ Ձեր ասած ձևով հլվոր ինչ-որ բան այն չի, չէ, ու մենք այդ սաղ տենում ենք, չէ, լյուբոյ պրեսա բացում ես, տենում ես, չէ, այդ արդեն Financial Times, Wall Street Journal, սաղի մեջ տենում ենք։ Ռուսական պրեսան չի մենակ։ Բայց դուք բոլորի բերանները կարևորը Հայաստանում փակեք, որտեվ զոմբիները կարող է շեղվեն, մեկ էլ տեսար հայրենասիրությունը մեջները արտնացավ, հավությունից արտնացավ հայը մեկ է տեսար։ Շատ տարօրինակ է։ Նավթի պաշարներին չխփելը ու ասելը, որ եթե մենք Հայաստանի տարածքից տակտիկական զենքով խփենք, դա կլինի Հայաստանի տարածքից, շատ հետաքրքիր է։ Այդ ոնց է Իրանը դիվերսիոն գործողություններով անենց է ոչնչացնում եկյա պաշարներ Սաուդական Արաբիայի, որ այս սաղ նավթային կրիզիսն է աշխարհի վրա թափում, ու ոչ մեկ չի կարողանում ապացուցի, որ այդ Իրանն է, բայց դուք չեք կարողանում, դուք ազնիվ կռվողներ, լիգիտիմ փամփուշտներ, լիգիտիմ ռազմական օպերացիաներ։ Տենակ եթե Ադրբեջանը ձեզ խոստացել էր, որ կռվով գալու Թուրքիան չի ներգրավելու, դուք ինչ եք խոստացել, որ ձեր կողմից է գարանտիայի կանում Ռուսաստանը չի գա, ես տենց եմ մտածում հիմա, ու այդ մակունցի խոսքի հիման վրա եմ մտածում, այնց որ Անդոն ջան, դու կարաս այդ մակունցին կանչես, ասես աղջիկ ջան, ես գաղափարները բան ու դուց քեզ էլ մի հատ լսենք, մի հատ տենանք, այն որ դու вообще չգիտես Թուրքիա, Սիրիա, չգիտեմ ինչ ա կատարվում, ու դուց քեզ ես ու քեզ ասել, ինձ հետաքրքիր է օրինակ Ու եթե Պուտինը ուզում է Մոսկվայում տեսնի այն մարդունում վստահում է, то դուք սաղդ էլ հող կերեք, այդ հողի մեջ չգիտեմ գլուխները թաղեք, ինչ գրող ու սև ցավ ուզում եք անեք, բայց հանուն մեր տղեկի այդ մարդուն ուղարկեք։ Ու հերիքա ուտկեքով ու անասուն ինչ որ տեն զոմբո ֆաբրիկաներով, լայվ փագելով, չգիտեմ ինչով ինքնահաստատվեք, այդ չի փոխում իմ ասացի, էությունը ու իրողությունը չի փոխում։ Դեմից հետևից վայրահաճող անասուններին էլ տենում եմ ձեր ձեռագիրնը, գիտեմ ովքեր եք, բայց հիմա իսկականից դրա վախտը չի, հիմա իսկականից մենք ամրոց պետք է դառնանք, Թուրքի ման այն բանից անենք, ներսում Պակիստանցի ինչ կա չկա Հայաստանում, պետք է սաղին բացահայտենք, տիրումայրի կանենք, ու Ռուսի հետ հակաաբեկչական գործողությունների կենտրոն պետք է բացվի, իր ասած պայմանները, որտեղ իր զինվորն է, իր փողն է, իր զինտեխնիկան է ճիշտ է անում ու միշտ էլ մեզ հարգել է։ Ես չեմ տենում, որ ֆրանսիացին, անգլիացին, գերմանացին, ամերիկացին մեզ հարգածել լինի երբևէ։ Ես դրա ոչ մի նախանշան չունեմ, առավել ևս հիմա այս օրերին։ Այսքանը, մերսի, որ միացաք լայվից, եթե տեսնեք լայվից չի երևում, unblock-ի ֆունկցիաները սեղմեք իրականացրեք ինչքան կարելի է շատ մարդ ու ինքը կբացվի, այտենց։ Ես ես շատ եմ հարգում, սիրում, խոնարհվում եմ բոլորի առաջում ընտանիքում զոհեր կան, շատ եմ ցավում, կարդում եմ մահաբերականները
բայց խնդրում եմ մենք գնանք մինչև վերջ եւ մեր հայրենիքից ոչ մի թիզ հող, ոչ մի քայլ հետ, ոչ մի դեպքում։ Ու մենք հայ դեմ ոչինչ չունենք։ Ոչ մի հայ դեմ, ոչ մի բան տենց։ Մերսի, բարի գիշեր։